Ծուն ձեզ Աստծո ժողովուրդ, շնորհակալ ենք Տիրոջից, շնորհակալ ենք, որ Աստված մեզ իր երեսի առջև գալու եւս մեկ հնարավորություն տվեց։ Ուզում եմ ընթերցել Եբրայցի թող 4-րդ գլխի 14, 15 եւ 16 համարները, Եբրայցների 4, 14, 15 եւ 16 համարները։ Արդ, որովհետեւ մեծ քահանայապետ ունենք երկինքներով անցած Աստծո որդին Հիսուսին, պինդ բռնենք դավանությունը, որովհետև ոչ թե այնպիսի քահանայապետ ունենք, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Ուրեմն, համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ընդունենք ու շնոր գտնենք պատշաճ ժամանակին օգնելու։ Այս հատվածի մեջ մի բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, էլի մեր ուշադրության կենտրոնում պետք է լինի Աստծո որդին Հիսուսը, որի համար գրված է 14 համարի մեջ, որ ինքը որպես մեծ քահանայապետ անցել է երկինքներով, եւ հիմա առաքյալը ասում ամենս հետեւյալը, քանի որ Հիսուսը մեր համար երկնքում է, գրված է մենք էլ պինդ բռնենք դավանությունը, որովհետեւ մեր քահանայապետ, ասում եմ, այնպիսի քահանայապետ չի, որ չկարողանա մեր տկարությունների ժամանակ մեզ օգնական լինել, այլ ինքը ամեն բանի փորձ առել արդեն, ինքը անցել է ճանապարհը, որով անցնում ենք մենք, եւ գրված է, բայց տարբերությունը նրանում է, որ ինքը առանց մեղքի անցավ, եւ գրված է, ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին։ Ուզում ասի, այս համարձակությունը մեզ տալիս է դարձյալ Հիսուսը, որ հիմա երկինքներով անցած հոր առջև բարեխոսում է մեր համար։ Մոտենանք շնորհքի աթոռին, սա դատաստանի աթոռ չի, սա շնորհքի աթոռը, որին մոտիկանում ենք մենք, ողորմություն ընդունենք ու շնոր գտնենք պատշաճ ժամանակին օգնելու։ Կուզեի, որպեսզի աղոթքով գանք Տիրոջ առջև, որպեսզի յուրաքանչյուր մեկս կարողանա համարձակ մոտիկանա Տիրոջը, ընդունելու ողորմություն եւ շնորհք Տիրոջից։ Երկնային Հայր, խոնարհվում ենք առջևդ Սուրբ Աստված, շնորհակալ ենք Հիսուս, որ դու քո կյանքը դրեցիր մեր համար, դու քո արյունը թափեցիր մեզ համար, մեռար, որ մենք ապրենք, դու գնացիր խաչի անարգ ճանապարով, քեզ հալածեցին, քեզ նախատեցին, քեզ ծաղրեցին, եւ այս ամենը դու սիրով կրեցիր, մեռան խաչի անարգ մահով, քո նպատակը մեզ ապրեցնելն էր, փառավորվի քո անունը Տեր, եւ դու հարություն առար եւ երկինքներով անցար, եւ հիմա հոր առջև կանգնած ես մեր համար, բարեխոսելու, եւ այս ամենը մեզ տալիս է համարձակություն մոտիկանալու շնորած գահին, ողորմություն ընդունելու համար։ Մեր համարձակությունը մեր մարդկային արդարությունից չի, մեր համարձակությունը մեր քրիստոնյական կյանքի տարիներից եւ փորձառությունից չի, մեզ համարձակություն տվողը դու ես եւ քո արյունն է, որի համար մենք շնորհակալ ենք քեզանից Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ իրավունք ես տալիս մոտիկանալու քեզ, իրավունք ես տալիս Սուրբ Տեղը մտնելու, իրավունք ես տալիս շնորած գահին մոտիկանալու, ողորմություն եւ շնորհք ընդունելու եւ գտնելու համար։ Այս հնարավորությունը դու տալիս ես ամեն քեզ հավատացողներին։ Մենք շնորհակալ ենք քեզանից Աստված մեր, որ այս ճանապարհը բաց է մեր համար, շնորհակալ ենք, որ Սրբարանի ճանապարհը բաց է մեր համար, դու քո մարմնով ես բացել այդ նոր ու կենթանի ճանապարհը։ Մենք շնորհակալ ենք քեզանից Տեր, որ դու ամեն բան արել ես մեր համար, որպեսզի մենք կարողանանք հաղորդ լինենք աստվածային կյանքին, դու ամեն բան արել ես մեր համար սրբարանը մտնելու, քո ներկայությունը վայելելու համար, շնորհակալ ենք Տեր։ Եթե այս աշխարհի մեջ շատ դռներ փակվեն մեր առաջ, բայց որ սրբարանի ճանապարհը բացված է քո արյունով, մենք ուրախությամբ ենք փառավորում քեզ Տեր։ Ինչ լավ է, որ ամեն բան քո ձեռքում է, մենք սրա համար երկրպագում ենք քեզ Տեր, աղոթում ենք, որպեսզի այսօրվա պաշտամունքը դու օրհնես, վերցնես քո օրհնյալ ձեռքերիդ մեջ, խոսքդ տարածվի, խոսքդ քարոզվի,
Եվ հասնի սրտերին, հասնի կյանքերին, որպեսզի կյանքը փոխվի մարդկանց լսողների մեջ, Եվ ամեն մարդ դառնալով քո երեսը փնտրի եւ քեզ գտնի իր կյանքում, Հիսուսի անունով են խնդրում Հայր, օրհնես երկողները բոլոր ծառայությունը ամեն բան, թող օրհնված լինի քեզանից, քո ներկայության մեջ լինի ամեն բան, որպեսզի մեզանից ամեն մեկը լսողները շնորհ եւ օրհնություն գտնեն քեզանից, Հիսուսի անունով են խնդրում Աստվածին, օրհնես հաստատես այս պաշտամունքը Փառքիդ եւ անունիդ համար, որ դու փառավորված երևաս Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, Ալելույա, Ամեն. Ով Հայր մեր, որ երկնքում ես, քո անունս սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, ու մեզների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Of Peter's God, of Gustavo, of Peter's God.
Խաղաղություններ, խաղաղություն սիրելի եղբայրներ, քույրեր, հարազատներ, ես ողջունում եմ բոլորիդ, շատ մեծ կարոտով, իրոք կարոտել ենք, Տերը օրհնի, ես կարանտինը պրծնի նորից մեկ մեր հավաքույտներով ծերներ. Ես ուզում եմ հորդորական խոսք ասել այս օրերի համար, որպեսզի մենք էլ ավելի զորանանք, Մենք ավելի խոր արմատ գրցենք սերներ, մենք մեր անելիք էլ իմանանք։ Ես ուզում ընթերցել Մատթեոս ավետարան 7-րդ գլխից, 21 խոսքից, մինչև վերջ սերներ, ստեղ հավատքի մասին է, պաշտամունքի մասին, տիրոջ անունը կանչելու, որ պետք է տիրոջ ուզածով լինի ոչ թե մեր սերներ։ Եվ Քրիստոսը ստեղ տարբերությունը ցույց է տալիս ներ։ Ինչպիսին պետք է լինի իրեն հավատացողը, երկրպագողը։ Եվ ուրեմն սկսում եմ Մատթեոս ավետարան 7:21-ից ներ։ Ոչ թե ամեն մեկը, որ ինձի տերտեր կսե, պիտի մտնե երկնքի թագավորությունը, հապանիկա, որ իմ երկնավորս որս կամքը կատարե։ Շատեր այն որ ինձի պիտի սեն տեր, տեր, չէ որ քանունով էդ մարգարեություններինք և քանունով էդ դևեր հանեցինք, ու քանունով էդ շատ հրաշներ էրինք, և այն ատեն անունց հայտնապես պիտի սեն թե, ես բնավ ձեզ չեմ ճանչնար։ Մեկ դի գացեք քովես դուք, որ անունություն կգործեիք, արդ ով որ այսին խոսքերս կլսե և կկատարե զանոնք, Զանիկա պիտի նմանեցնեմ խելացու մարդումը, որ իր տունը վեմի վրա շինեց։ Եվ անձրևի միջավ ու գետերը վազեցին ու հովերը փչեցին, և զարկին այն տանը, ու չփլավ, վասնզի վեմի վրա հաստատված էր։ Եվ ով որ այսին խոսքերս կլսե ու չկատարել զանոնք, կնմանի անխելք մարդումը, որ իր տունը ավազի վրա շինեց։ Անձրևի միջավ ու գետերը վազեցին ու հովերը փչեցին, և զարկին այն տանը ու փլավ, և մեծ էր անոր կործանում է։ Սերներ, ես ինչի համարսա կարծացի, որ մեր հավատքը մեր շարթունքների վրա չլինի, մեր հավատքը սերներ, մեր իրական կյանքի մեջ լինի։ Այ երբ որ Պողոս առաքյալ, երբ որ Սավուղ էր ինքը կոչում սերներ, Երբ որ գնում էր եկեղեցին հարացելու Դամասկոսի ճանապարհի վրա Տերը երևաց, ինքը չէր ճանաչում Տիրոջը Քրիստոսին և հարցրեց, ով է Տեր։ Եվ մեր Տեր Հիսուս ասեց, ես այն Հիսուսն եմ, որին դու հալածում ես։ Պողոս առաքյալը հարցրեց, ինչ անեմ։ Այսօր էլ մենք այս օրերի մեջ մենք պետք է իմանանք, ինչ անենք մենք սրլեր։ Ինչ անենք, մենք պետք է ճանաչենք Տիրոջը, որ իմանենք ինչ անենք սերներ։ Պողոս առաքյալը սերներ, հետագայում, որ ճանաչես Տիրոջը, այդ ժամանակ ինքը չէր ճանաչում սերներ, բայց հետագայում, երբ որ ճանաչես, ինքը աղոթք անում եկեղեցիների համար սերներ, որպեսզի Աստված իրանց իմաստություն տա, ճանաչեն ասում, հասկանան, Իմանան իրենց ժառանգությունը, ինչ ժառանգություն ունեն Աստծուց, Սուրբ Հոգու զորությունը իմանան սերներ, Աստծո արդարությունը իմանան։ Եվ ինքը Պողոս առաքյալը սերներ, փոխվեց իր հոգևոր կյանքի մեջ, փոխվեց սերներ առաջվա բնավորությունները, փոխվեց, ես ուզում եմ սերներ, նաև Ստեղ Հիսուս ասեց, տարբերությունը իր խոսքը լսողի և խոսքը չլսողի։ Այո, մարդը կարող է Տեր ասել, պաշտմունքի, գեղեցիկ խոսքեր, գեղեցիկ աղոթներ, երկար աղոթներ, ոնց որ փարիսեցիներն էին անում սերներ։ Եվ ստեղ Հիսուս ասում է, ինչու իմ ասածը չեք անում։ Մենք պետք է իմանանք ասում ինչը հաճելի սերներ, որն Աստծո կանքը երկրի վրա սերներ, այ Պողոս առաքյալը սերներ,
Արդեն Կորինթացիների 4-րդ գլխում 11-րդ խոսքից ուզում եմ ընթերցել փոխված Պողոսի մասին։ Մինչև այսօրվա ատեն կանոթեն անկավ, կծարավին կավ, մեր կալ կմնանք, կծեզվին կավ, աստանդական ալ կպտտինք, եվ մեր ձերքերով գործերով կաշխատինք, եվ մեզ կնախատեն, կորշնենք, եվ մեզ կհալացեն, կհամբերենք, եվ գեշտ խոսին, կաղաչենք, իբրև աշխարհի աղտեղությունը ամենուն անարգը լինելով մինչև հիմա ասել մեր։ Այստեղ ինքը իր անելիքը գիտի արդեն։ Ինքը իր անելիքը գիտի ասել մեր։ Մենք հիշենք տիրոջ խոսքը։ Ով որ ուզում է իմ աշակերտը լինեն, ամեն օր պետք է իր անձը ուրանա, իր խաչը վերցնի, գա իմ հետևից։ Հավատքի մեջ, եթե մեկ իր անձը չի ուրացել սրներ, եմ է Տեր Իսուս Քրիստոս շեշտում է, որ դա պետք է լինի ամեն օր, ամեն բարի առավոտ, երբ որ մենք մեր աչքերը բացում ենք սրներ, մենք առաջերդին մենք մեր անձերը պետք է ուրանանք, մենք մեր խաչը պետք է վերցնենք, մենք Քրիստոսին պետք է հետևենք սրներ։ Այստեղ Պողոս Առաքյալը արդեն ես ուզում եմ շարունակել սելներ, երբ գեշտ խոսին կաղաչենք, իբրև աշխարհի աղտեղությունը ամենուն անարգը լինելով մինչև հիմա։ Այստեղ խոսում արդեն, որ ինքը մոռացել է իր սելներ, իր եսը չի գործում, էլ չի վիավորվում, երբ որ իրան արհամարում են սելներ, երբ որ հաշվիտակ չեն առնում սելներ, չի բորբոքվում սելներ, պատիվ չի պահանջում, ինքը Քրիստոսից է օրինակ վերցրել սրներ։ Ոսոր Հիսուս ասեց, ինձանից կսովորեք, ես հեզ եմ և սրտով խոնար։ Շարունակ ենք սրներ, այս բաները կգրեմ, ոչ թե ձեզ ամուսնացնելու համար, ապա կխրատեմ ձեզ սիրելի որդիներուս պես, վասնզի թեև դուք 10,000 վարժապետներ ունենաք Քրիստոսով, բայց ոչ թե շատ հայրեր ունիք, Վասնզի Քրիստոս Հիսուսով ես ձեզ ծնա ավետարանով։ Ուրեմն կաղաչեմ ձեզի ինձի նմանող եղեք։ Եվ ինչ համարձակություն ասելներ, Պողոս Առաքյալը աղաչում եմ ասումա, ինձի նմանող եղեք, այո, ինչի, որտև մեկ ուրիշ տեղ ասումա, ես Քրիստոսի նման եմ ասելներ, ես Քրիստոսի նման եմ։ Ես ուզում եմ սրներ նաև մեկ ուրիշ տեղից ընթերցել, հավատքը սրներ, պետք է ցույց տա, այ ինքը նույն Պողոս Առաքյալ ասում է, եթե մեկ անիրավ տեղ հալածանքը կրում է ու համբերում է, այլի շնորք ասում է Աստու առաջ սրներ, եվ ինքն ասում է մենք աշխարհի մեջ Աստու շնորքով ենք վարվում սրներ։ Եվ Հակոբոս Առաքյալը խոսում է այդ մասին սրներ, եթե կա միայն հավատք, չկա գործը, այսինքն ներելը, հանդուրժելը, համբերելը, անձուրացությունը, խոնարհությունը, հավատացյալի հեզությունը սրներ, չկա, բայց ասում եմ մենակ կա այդ հավատքը սրներ, ես ես կընթերցեմ, ասում եմ, այդին մեռած հավատքա, այո սրներ, այսպես էլ հավատքը, եթե իրեն հետ գործ չունենա, Հակոբոս Առաքյալ 3-րդ գլուխ 17 խոսք, ըստ ինքնին մեռած է, երբ որ մենք չենք կարողանում ներել սրներ, երբ որ մենք մեր եսն ենք առաջ տանում, եթե մենք պատիվ ենք պահանջում, եթե մենք վիավորված ենք սրներ, եթե մենք ներել չգիտենք, եթե մենք չգիտենք ինչի համար ենք կանչվել, չենք հիշում, որ Քրիստոսն ասավ ինձ արեցին ձեզը են անելու, չենք հիշում, որ մենք Քրիստոսից մեծը չենք, ով ենք մենք սերվեր։ Պողոս Առաքյալը, երբ որ ճանաչեց իրան, ճանաչեց տիրոջը, ինքը ասում է, ես մեղավորների գլուխն եմ, Հիսուսը սրներ, ասում հավասար անձնավորություն, ասում որդի լինելով,
Աստծո փառքը չգողացավ սերներ։ Չմեծացեց իր անձը։ Ինք եկավ Աստծո կամքը կատարելու։ Դա էր Աստծո կամքը սերներ, որ իրան պետք է խաչեին, պետք է անարգեին, ատեին, սուտ խոսքեր պետք է դնեին իրա վրա, պետք է զրպարտեին և անարգ խաչի մահվան պետք է խաչեին Քրիստոսին, որպեսզի Քրիստոսի արյան Աստված մեզի մեղքի թողություն դարձրել էր, մեղքի թողություն։ Նաև կրնա մեկը սել, թե դու հավատք ունիս, ես այլ գործեր ունիմ, դու քո հավատքը ցույց տուր ինձ առանց գործելու, ու ես քեզի ցուցնեմ իմ հավատքս իմ գործերես։ Դու կհավատաս, որ Աստված մեկ է, աղետ կնես, դևերն էլ կհավատան և կսարսափին, բայց կուզես գիտնալ դու, ով սնոտի մատ, որ հավատքը առանց գործելու մեռած է։ Աբրահամ մեր հայրը գործելով չարդարացավ, երբ իր որդին Իսահակը սեղանի վրա հանեց զոհնելու, կտեսնես, որ հավատքը անոր գործելու հետ մեկտեղ գործեց, ու այն գործելովը հավատքը կատարյա եղավ։ Մենք մեր ապրած կյանքով պետք ապացուցենք, մենք հավատք ունենք, թե չունենք սերներ։ Առաջին թողթովանու 4 գլուխ սերներ, 11 խոսքից, ես ուզում 10-ից ներողություն ընթերցել, այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Զաստված, ապա որ Անիկա մեզ սիրեց, ու իր որդին ղրգեց մեր մեղքերում քավություն լինելու։ Նախ պետք հասկանանք սերներ, մեղքի քավություն, որպեսզի մենք թողություն ունենանք, որպեսզի մենք հորմոն շարունգություն ունենանք սերներ, որպեսզի մենք վայելենք Աստծո բոլոր օրհնությունները, նախ մեղքի թողություն էր պետք սերներ։ Դա Քրիստոսի արյունն էր, որ մեզ պետք է մաքրեր մեր հին բնությունից, որ մենք կարողանանք իրար ներել, կարողանանք իրար սիրել, կարողանանք հանդուրժել, չբամբասել, չդատել, փոշի չփորել, թերությունները չպատմել։ Սերը մեղքերի բազմություն է ծածկում սերներ։ Պողոս հարակյալ հիշած մեզ ձեզի դայագություն եմ արել։ Վարդապետները շատ են ասում, բայց ես ձեզ հայր եմ եղել, հայրություն եմ արել։ Հայրը չի բարկանում, հայրը հոգ տանում իր զավակների վրա, ուշադրություն ունի, ուշադրությունը դարձում իր զավակների վրա, ուզում է լավ բաները տեսնի, վատերի համար խրատատալի, որ չանեն սերներ։ Ստեղ ես ուզում եմ շարունակել 11 խոսքը սերներ, սիրելին էր, եթե Աստված մեզ այսպես սիրեց, ուրեմն մենք կպարտավորինք մեկս մեկ սիրել։ Պարտավոր ենք սերներ, պարտավոր ենք մեկս մյուսի սիրել։ Մենք ուրիշ տեղ սերներ ասում են, ոնց որ Աստված Քրիստոսով ներեց մեզի մեր մեղքերը, մենք էլ պարտավոր ենք ներելու մեր պարտականներին սերներ։ Հայր մեր աղոթքի ժամանակ Իսուսը հիշեց, ներիր մեզի մեր մեղքերը, ոնց որ մենք էլ ներում ենք մեր պարտականներին։ Եվ ասում են, եթե դուք ձեր ամբողջ սրտով չներեք, ձեր երկնային հայրն էլ ձեզ չի ների ձեր մեղքերը։ Երբ է մարդը կարողանում սիրել, ներել, համբերել, երբ որ ինքը Աստծո մեջ ասելն էր, երբ Աստծո մեջ, երբ որ ինքը Աստծո խոսքի մեջ ասելն էր, և ինքը Աստծո խոսքով է շարժում, այս Սուրբ գիրքը գրվել ասելն էր խրատի համար, արդարության համար, որպեսի Աստծո մարդիկ պատրաստ լինեն բարի գործի սելներ։ Մենք ավետարանը, որ կարդում ենք սելներ, դա մեր համար
միայն գիտություն չի, մենք մեր անելիքները պետք է իմանանք սերներ, այն որ կարծում ենք մեր համար, մեր անձի համար սերներ, մենք պատրաստ ենք լինում բարի գործերի, երբ որ այդ պահը գալիս է ներելու, մենք միանգամից ներում ենք սերներ, ինչի որտեվ այդ խոսքը մենք սրտանց ընդունեցինք, այդ խոսքը մենք պահեցինք սերներ. Իմ հորդորանքը ես ասելն էր, ուշադիր եղեք, մի բարվարարվեք նրանով, որ աղոտք ունեք, սուբյեկտ եք կարդում, ուշադիր եղեք սելն է ձեր ոգևոր կյանքին, նեզելու հարցը, մորանալու հարցը, կամենալու հարցը, արդյոք ձեր մեջ եսը կա, թե չկա սելն էր. Այ Ակիթոփելի խորհուրդը չընդունեցին, գնաց իրեն կանխեց սելն էր. Ինչ իր խորհուրդը չընդունեցին սելներ։ Այ երբ որ Իսրայել ժողովուրդը Դավիթին երկելով ասեց բյուրերը Դավթին, հազարները Սավուլին, Սավուլը նեղացավ սելներ։ Նեղացավ, ես ուզում էր Դավիթին սպանել սելներ։ Մենք կարող ենք սուպ գրքի օրինակներով քննել մեզ սելներ։ Տեսնենք մենք մեր հին մարդը մեր մեջ կա, թե չկա սելներ։ Իմ հորսորը ես ա սելներ, ոսոր ստեղ ասում սելներ, սիրենք, ոսոր Աստվածը մեր սիրե, պարտավոր ենք սելներ, պարտավոր ենք։ Եվ ուզում եմ շարունակել, մեկը երբեք Աստված տեսած չէ, եթե մեկը մեկ կսիրենք, Աստված մեր մեջ կբնակի, ու անոր սերը մեր մեջ կատարյալ է։ Ասում գիտենք, թե մենք անոր մեջ կբնակինք, ու անիկա մեր մեջ, որ իր հոգին մեզի տվավ, և մենք տեսանք ու կվկայենք, որ հայրը իր որդին ղրկեց աշխարհի փրկիչ լինելու, ով որ կխոստովանի, թե Հիսուս որդի Աստծո է, Աստված անոր մեջ կբնակի, անար Աստծո մեջ, և մենք ճանչեցանք ու հավատացինք այն սերը, որ Աստված մեր վրա ունի, Աստված սերը, և անոր սիրո մեջ կբնակի, Աստծո մեջ կբնակի, ու Աստված անոր մեջ, Աստծո սերը մեր վրա կատարյալ կլա, որպեսի համարձակություն ունենանք դատաստանին օրը վասնզի ինչպես է ինք, ինպես էլ մենք ենք այս աշխարհի մեջ։ Այո սերներ, առաքյալը շատ համարձակ ասում, ոչ որ Քրիստոսն էր, անենց էլ մենք ենք, այսինքն սիրելու հարցը, ներելու հարցը, համբերելու հարցը սերներ։ Ես նաև ուզում եմ իմ խոսքը ուղել մեր բոլոր եղբայրներին, քույրերին սերներ, ովքեր տեղ ունեն դարձի գալու, տեղ ունեն տիրոջը հետ գալու սերներ, ես ուզում եմ հիշացնել անառակ որդու առակը սերներ, որ ինքը հասավ այդ ծայրահեղ վիճակի սերներ և հասկացավ վերջապես, որ իր տեղը հոր մոտ վերադառնալն է, և որոշեց, որ վերադառնա հոր մոտը, խնդրի հորը, որ հայրը իրան վարսկաններից մեկի նման պահի, որովհետև իր հայրը վարսկաններին լավ վարձատրում էր, լավ էր կերակրում էր սերներ։ Ասես վերադառնամ հորս մոտ և խնդրեմ, որ որպես վարսկան, բայց երբ որ վերադարձավ սերներ, հայրը որ տեսավ, ինքը խոստովանվում էր, ասում էր ինձ ընդունիր, ես մեղանչել եմ երկինքի առջև, հայր մեղանչել եմ քո առջև, հայրը այդքան սիրեց, այդքան ուրախացավ իր որդու վերադարձով, անգամ չթողեց, որ շարունակի սերներ։ Հայրը իր որդուն ընդունեց ոչ թե որպես վարձկան, իր որդուն ընդունեց որպես ժառանգ, մենք ժառանգություն ունենք Քրիստոսից սերներ, մենք նրա ժառանգներն ենք, արեք այսօր նրա խոսքերը պահենք, որ այդ ժառանգությունների ժամանակ մենք վայելենք այդ ժառանգությունը սելներ, Աստծո տան մեջ, որպես ժառանգներ լինելու սելներ, նա մեզ շատ ա սիրում, և առաջի պատմությանը ասեց հարցրեք, մատանին մատը դրեք, մսացու եզը մորթեցեք, որովհետև ին որդին կորած էր, կտվեցավ, մեռած էր, կենդանացավ, այսպես մեծ ուրախություն ա լինում սերներ երկնքում, Աստծո և վրեժտակների մեջ, երբ որ մեկը դարձի է գալի, զղջում ա և ապաշխարում ա սերներ։ Դու Աստված օրհնի մեզ սերներ,
Եթե մենք ճիշտ ճանաչենք մեր Տիրոջը, ճիշտ իմանանք նրա պահանջները, ինչ ասելն է, մենք նազան զավակների նման կկատարենք նրա ուզածը սրներ։ Առաջինը էդ է, որ մենք կարողանանք իրա սիրել, և սիրում ենք իրա սրներ, և պարտավոր ենք իրա սիրելու, և սրանով մենք պետք է իմանանք, որ Աստված մեր մեջ է բնակվում ու մենք մեր Տիրոջ մեջ սրներ, իմ որդորը սա է սրներ, ամեն օր կնենք ձեզ, մորանանք բոլորս միասին մեր անձը, մեր եսը, հեզվենք Աստծո խոսքին, ինչ ա ցելադրում Աստված մեզ, ինչ պետք անենք, մեր խաչը վերցնենք, գնանք մեր Քրիստոսի ետևից։ Դավիթ ասում էր քո խոսքերը, իմ ոտքերիս լույս և իմ ճանապարհներին շավիղներիս ճրագ են, լուսավորող, ինչով մարդը պետք է շտկի իրան, խոսքիդ համեմատ զգուշություն անելով, ով Աստված։ Ես ուզում եմ ավարտել սերմեր, իմ որդորը սա էր, որ ուշադիր լինեք, կարելի ունեք այսօր իր մեջ սերմեր, ադրժամանակ շատ ունեք, խոսք ընթերցեք, ոչ թե միայն խոսքը իմացողներ, ապա խոսքը պահողներ սերմեր, մեր գործնա ցույց տալի, մենք հավատք ունենք, թե չունենք, Տերը օգնական։ Հիմա ես ուզում եմ ձեր համար աղոթել սերմեր, մենք բոլորս միասին աղոթենք, և ես որդորում եմ ձեզ, եթե դուք անկեղծ լինեք, Տերը հիմա կլսի ձեզ, անկեղծությամբ խնդրեք Տիրոջից, եթե կա պակասություն, այդ պակասության համար, եթե խոստովանություն, խոստովանության համար սերմեր, իսկ եթե ամեն ինչ լավ է, փառք տվեք Տիրոջը, գուացեք Տիրոջից սերմեր, անունը փառավորվի, ամեն, աղոթենք սերմեր։ Օրհնյալ Աստված, իմ Իսուս, իմ Թագավոր, իմ Տեր, դու մեր համար ես աշխարհ եկել, քո տառապանքները, քո չարչարանքները, կրածդ նեղությունները, խաչելությունդ, այսօրվա համար էր, որ մենք ունենանք մեղքի թողություն, որ մենք ունենանք իմաստություն, գիտություն, որ ճանաչենք քեզ Տեր, քո բոլոր կողմերով, քո բոլոր հատկություններով, և հասկանանք քո կամքը, քո պահանջները, ինչ ա պահանջվում, և որն ա հաճելի քեզի Տեր, որպեսզի մենք քո կամքը կատարենք, իմ օրհնյալ Աստված, խնդրում եմ լսես քո զավակների աղոթները, հենց հիմա, ամեն մեկին տաս իրա սրտի ուզածը, նրանք ովքեր ուզում են դարձի գալ, անորակ ոգու կարգով վերադառնալ, ընդունիր, որպես ոնց որ հայր ընդունես, սիրելի Իսուս, դու օրհնյալ լինես, փառավորվի քո անունը տես ամեն բաների մեջ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։
քո փառքը երկե ինձ բացված ձերը բոլորին հայտնեմ ամբողջ աշխարհը թող որ իմանա թե փառք չի սերը որքան է որքան Ողջունում եմ բոլորիդ։ Թող Տեր օրհնի ամեն մեկին, ում երեսը չենք տեսնում, բայց հոգով կարոտում ենք իրանց, Փառք Տիրոջը։ Ես գիտեմ հիմա շատ մարդիկ լսում են մեզ, և ենքան կուզենայի, որ ամեն մեկս հիմա են 29 Սաղմոսի 9-րդ խոսքի վերջի պարբերության համաձայն, որտեղ գրված է, որ ամեն մեկը իր տաճարում փառք էր ասում Տիրոջը։ Ես այնքան կուզենայի, որ հիմա ամեն մեկս իր նստած տեղում սրտանց ասեր փառք ես Տեր, փառք որ կա ես ողորմության օրերն ու ժամերը, թող Տերը օրհնի ամեն մեկիս։ Գիտեք, շուրթերի գոհությունը տեսնում են մարդիկ, բայց սրտի գոհությունը լսում Աստված, թող փառք լինի մեր Տիրոջը, օրհնյալ լինեն Աստվածը, որին մենք պաշտում ենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Աստծո ժողովուրդ, եղբայրներ, քույրեր, ես այս երկրի եկած այս փորձության այս օրերի ընթացքում շատ եմ խորել, շատ եմ աղոթել, խնդրել եմ Տերը խոսի սրտիս հետ, և փորձել եմ հասկանամ, այս ինչը որ կատարվեց մեր օրերում, ինչ վիճակում բռնեց մեզ, և ինչ դիրքում էինք մենք Տիրոջ առջև, մենք հաստատ շատ պակասություններ ունեինք, որովհետև ես հասկանում եմ մի բան, այն ինչ որ եկել է այսօր աշխարի վրա, դա նույնականացման քարտի նման մի բան է, հավասարեցրել է բոլորին, հարուստին, աղքատին, իշխանավորին, հասարակ մարդուն, աշխարականին, հոգևորականին, բոլորին նույնացրել է, հավասարեցրել է։ Եվ ինչպես Սևակն ասում, կյանքը բոլորին հավասարեցնում է։ Գիտեք, ես Տիրոջ ողորմությունով ուզում եմ սրտիս գոհությունը բերեմ առ Աստված, ինչի համար, որովհետև շատ բան փոխվեց այս օրերում։ Գիտեք, Սուրբ Իգնասը Աստծո գործերը իմաստությունովը ու ճշմարտությունովը։ Եղբայրներ, քույրեր, մեզանից ոչ ոք իրավունք չունի տրտընջալու այս վիճակում։ Տրտունջը սարսափելի մեղք է Տիրոջ առջև, դա անհամաձայնությունը այն ամենին, ինչ որ Աստված այսօր իր կատարյալ կամքի համեմատ թույլ է տվել իմ և քո կյանքում։ Ուրեմն թող Տերը մեզի օրհնի, Տերը մեզի զորացնի, Տերը մեզի ուշ կարողություն տա և իմաստություն տա և հոգևոր տեսողություն տա, որպեսզի մենք այս ժամանակի մեջ հասկանանք Աստված ինչ է արել և ինչ է պատրաստվում անելու։
գիտեք, մենք մեզանից շատերս երևի վարժվել ենք մի տեսակ շաբլոն հոգևոր կյանքի, հերթապա հոգևոր արարքների, հերթապա պաշտամունքների, հերթապա աղոթների, հերթապա ծառայությունների, հերթապա երկելու փառաբանության, չգիտեմ, համարձակվում եմ ասեմ, որ դրանից ինչ որտեղ կրոնի հոտ էր գալիս արդեն, հիմա Աստված փոխեց ամեն բան, եղբայրներ, քույրեր, շատ բան փոխեց, ու փառք Տիրոջ այդ փոփոխությունների համար, գիտեք ինչի, որովհետև այսօր ճիշտ է, մենք այդքան շատ հաղորդակցություն չունենք մեկս մեկի հետ, բայց զանգելով, մեկ-մեկ էլ այսպես այցելություններ անելով, մենք տեսնում ենք շատ ընտանիքներում այսօր եկել արթնություն, շատ ընտանիքներ դարձել պաշտամունքի վայր, շատ ընտանիքներում այսօր կա փառաբանություն, գոհություն, Աստված մեզ վերադարձեց մեր ընտանիքները պաշտամունքի, եղբայրներ, քույրեր, այս մեկը հաստատ, գիտեք, այս օրերին մենք լսում ենք շատ պաշտամունքներ, մենք լսում ենք եղբայրների, որոնց չենք ճանաչել մինչև այսօր, օրհնյալ եղբայրների, շնորհալի եղբայրների, Տիրոջ խոսքի առատ օրհնությամբ ծառայող եղբայրների. Գիտեք, մի հրաշալի համար կա, ես ուզում եմ կարդամ այդ խոսքը Սուրբ գրքից, Եսայի մարգարեության, ուրեմն 33-րդ գլուխ, 23-րդ խոսքի վերջի պարբերությունը այսպես է գրված. Եվ քո աչքերը շարունակ տեսնելու են քո ուսուցիչներին, հալելույա։ Եթե մենք այն ժամանակ տեսնում էինք նրանց, ում հետ որ մենք ծառայում էինք, ում հետ որ մի այսպես ասեմ տեղական եկեցական համայնքում էինք, բայց այսօր մեր աչքերը շատ-շատ ուսուցիչների տեսնում է Փառք Տիրոջը դրա համար։ Եվ ինչպես 68 Սաղմոսում 11 խոսքում գրված է, գրվածը Տերը տալիս է խոսքը, և ավետարանողները մեծ բազմություն են Փառք Հիսուսին այդ բազմության համար։ Թող Տերը օրհնի բոլոր եղբայրներից, բոլոր քույրերից, այսօր ովքեր ընդգրկված են այս օնլայն պաշտամունքներում և սրտանց ծառայում են Տիրոջը։ Ես ասով ողորմությամբ, այս ուղղակի այսպես սրտից դրված էր այս խոսքը և ուզեցա, որ կիսվեմ, հիմա ասով ողորմությամբ ուզում եմ մի բանի մասին խոսեմ, կաշխատեմ երկար չխոսել, կաշխատեմ խոսել ըստ էության, ինչպես Պետրոսի թղթում է գրված, ուրեմն ես կարդալու եմ 2 Տիմոթեոս թուղթ 3 գլխի 8-րդ խոսքը, ուրեմն 3-րդ գլուխը հայտնի գլուխը, եղբայրներ, քույրեր, շատ անգամ եղբայրները քարոզել են, մենք ինքներս կարդացել ենք, խոսում է վերջի օրերի, վերջի ժամանակների մասին, խոսում է հավատացյալների կեցվածքի, պահվածքի, հոգեբանության, բնավորության, մտածելակերպի ինչու չէ նաև, և էլի շատ ու շատ բաների մասին, բայց 8-րդ խոսքում այսպես է գրված. Այլ ինչպես որ Հանեսն ու Համրեսը Մովսեսին հակառակ կեցան, այնպես էլ սրանք են հակառակ կենում ճշմարտությանը. Մարդիկ մտքով ապականված անպիտան հավատքի համար. Սամվել աղբերը նոր խոսում էր հենց դրա մասին. Հավատքը, այսօր յուրաքանչյուր մեկը քննում է, գիտեք, ավետարանը մի հայելի է, երկկողմանի հայելի, մի երեսին նայելուց մենք տեսնում ենք մեզ, մյուս երեսին նայելուց տեսնում ենք Տիրոջը, հիմա այն երեսը, որը մեզ է արտապատկերում, այսօր մեզ անձնակնության մղելու, այսպես ասեմ, շարժառիթ ունի, ինչի համար, ես չգիտեմ մեզանից որ մեկին ինչ վիճակում էլ եմ կրկնում ես խոսքը, այս փորձությունը, որ եկավ համայն մարդկության վրա, երկիր մոլորակի վրա, մեզ բռնեց, ուրեմն նայեք, այստեղ մենք կարդում ենք վերջի օրերի մասին, վերջի օրերի մասին, ուրեմն ես հատվածում 3 կարևոր բան կար, մարդիկ, որոնք հակառակ են ճշմարտությանը, երկրորդ, մարդիկ մտքով ապականված, և 3, մարդիկ անպիտան հավատքի համար, իհարկե ես նույն մարդու, նույն, այսպես ասեմ, նույն մարդու հերթական վիճակն է, որովհետև եթե մեկը ճշմարտությանը հակառակվում է, եղբայրներ, քույրեր,
Իս մեր օրերում դա տեսնում ենք։ Սատանան աստծո ճշմարտությունը այսօր հերքելու կամ նենգելու ծռելու բազում փորձեր է անում։ Գիտեք այս ժամանակների մեջ ինչ ասես մեջ բերվեց։ Էլ էվոլյուցիոն տեսություն, էլ տիեզերական պայթյուն, էլ գիտական աթեիզմ։ Ինչ ասես մեջ բերվեց, որպեսզի հերքվի կամ անարգվի ճշմարտությունը։ Բայց փառավորվի Տիրոջ անունը, աստծո ճշմարտությունը ճանապարհ է ելել և իր հաղթական ընթացքով քայլում է այսօր իրան հավատացող զավակների մեջ, ապրում է նրանց մեջ, ու այդպես պետք է լինի, մինչև Տերը կգա փառք Տիրոջը։ Այս վերջի մտքի վրա կուզենայի մի կարճ այսպես բան ասել Տիրոջ ողորմությամբ։ Նայեք, ճշմարտության հակառակ մարդու միտքը ապականվում է։ Գիտեք ինչի համար, որովհետև մարդու միտքը ռազմադաշտ է։ Եվ աստծո ճշմարտությունը պատերազմում է սատանայի ստի դեմ, սատանայի կեղծիքի խաբեության դեմ։ Որ մեկին տեղ կտանք, նա էլ թելադրելույա։ Մեր հերթական, այսպես ասեմ, հետագա պահվածքը պայմանավորված է հենց դրանով, եղբայրներ, քույրեր։ Մտքով ապականված մարդը չի կարող հավատքի համար պիտանի լինել, այս մեկը հաստատ։ Տեսեք, հավատքի համար անպիտան, զարմանալի բան է, չէ՞, խոսքը վերաբերում է ոչ թե աշխարհիկ մարդու, ոչ թե հեթանոսի, խոսքը վերաբերվում է հավատքի մարդու, մարդ, որը կոչվում է հավատացյալ։ Ես ուզում եմ մեկ համար ևս կարդամ Տիրոջ ողորմությամբ, այդ համարը գրված է երկրորդ օրինաց գրքում, 32 գլխում։ Ուրեմն համարը 20-րդ խոսքն է։ Եվ ասեց. Երեսս ծածկեմ նրանցից, տեսնեմ նրանց վերջը ինչ կլինի, որովհետև նրանք մի ծուռազգ են, որդիներ, որոնց մեջ հավատ չկա։ Ես առաջի անգամ այստեղը, որ կարդացել եմ, ապշել եմ։ Ես միշտ մտածել եմ, հավատացյալը գոնե մի փոքր, ես այդ համարը մի փոքր այլ կերպ էի հասկանում, մանանեխի հատի չափ, հավատք գոնե իրանում կունենա։ Բայց մենք տեսնում ենք Սուրբ գիրքը հետաքրքիր մի որակավորում է տալիս։ Խորելու տեղիք։ Եվ դա հետևյալն է. Որդիներ, որոնց մեջ հավատ չկա։ Ես այնտեղ կարդացի հավատքի համար անպիտան մարդիկ։ Ես այնտեղ կարդացի որդիներ, որոնց մեջ հավատ չկա։ Եղբայրներ, քույրեր, ինչով է երևում մեր մեջ հավատքա, թե չկա։ Ինչով է երևում, թե մենք հավատքի մեջ պիտանի ենք, թե անպիտան ենք։ Գիտեք, այս 32 գլխում, այս համարը եղբայրները շատ են կարդացել պաշտամունքներում, մեկ անգամ էլ ես կկարդամ, 28-29 խոսքերում այսպես է գրված, որովհետև նրանք մի խորհրդակորուս ազգ են, և իմաստություն չկա նրանց մեջ, երանի թե իմաստոն լինեին, ու այս բանը հասկանային և իրենց վախճանի մասին մտածեին։ Եղբայրներ, քույրեր, մեր հավատքը այսօր երևում է մի բանով, մենք պատրաստվում ենք Տիրոջ Գալստյանը թե ոչ, մեր վախճանի մասին մտածում ենք թե ոչ, մեզանից ոչ ոք չգիտի այս մարմնի մեջ իր մահկանացուն, երբ և որ երրորդ օրը կկնքի, մեզանից ոչ ոք չգիտի, թե Տիրոջ որոշյալ օրերի հաշվարկը որ օրը կավարտվի։ Եվ աստծո ուզած այսօր սա է, և այս փորձությունը, որ եկավ, հենց նպատակը դա է իմ կարծիքով, եկեղեցու համար նպատակը դա է, որ մեզանից յուրաքանչյուր մարդը սկսի խորել, սկսի քննել, սկսի մտորել, կշռել իր հավատքը, կշռել ոչ թե ուրիշների հետ համեմատվելով, հապա ավետարանով, եղբայրներ, քույրեր, որովհետև Սուրբ Գիրքն ասում է, մենք ինչի ենք կոչվում ավետարանի հավատքի քրիստոնյաներ։
Հենց դրա համար որ մենք հավատում ենք Հավատում ենք որ ավետարանը այսօր մեզ տրվել է մի բանի համար որ Սուրբ Հոգու օրհնության մեզ պատրաստի Տիրոջ Գալստյանը մեր վաղճանին պատրաստի Մեր վաղճանը կգա այն ժամանակ այս երկրի վրա այս մարմնի մեջ երբ որ Տերը կգա մեզ համար փառավոր վիրագալուստը Գիտեք Եսայի մարգարեությունից մի համար շատ հրաշալի համար 53 գլխի առաջի խոսքը ուզում եմ մեջ բերել Այսպես ասում մարգարեն Ով հավատաց մեր տված լուրին Եվ Աստծո բազուկը ում հայտնվեցավ Երևի գլխավոր միտքը որ ես կուզենայի այսօր խոսքի մեջ Ուշացում դարձնենք բոլորս ինձանից սկսած դայա Ով հավատաց Տիրոջ լուրին Եղբայրներ քույրեր ով հավատում որ Տիրոջ գալուստը շատ մոտ է Պետրոս առաքյալն ասում է ոմանք շատ հեռավոր ապագայի հետ են կապում դա Ասում են այս երկիրը դարեր հազարամյակներ շարունակ այսպես եղել է այս հավատացյալները որտեղից այսօր թազա բան են այսպես հայտնագործել Ասում են կրակ կգա դատաստան կգա վերջ կգա Ամեն ինչ կայրևի նոր երկիր կլնի Սիրելի ընկնդիր Էդի հավատացյալները չեն ասել Էդի Տերն է ասել Իսկ Տիրոջ խոսքը հեղինակություն է Փառք Տիրոջը Ով այսօր հավատում ես լուրին Ես գիտեմ որ այսօր սովորական մեր նախկին առօրյա պաշտամունքներից շատ ավելի մեծ լսարան կա մոնիտորների առջև, որոնք լսում են այսօր Տիրոջ խոսքը։ Եվ ուղղակի Աստծո սիրով խնդրում եմ, թող ամեն լսող, ամեն ունկնդիր, մի պահ այսպես կանգ առնի և մտածի, ինքը հավատում է այն լուրին, որ Հիսուսը ինչպես գնաց, այնպես գալու է։ Եվ իր գալուստը շատ հեռու չի, աշխարհի վրա կատարված ամեն բան, այսօր միանշանակ ապացույցն է հենց դրա, որ Տերը շուտով գալու է։ Եղբայրներ քույրեր, ինչպես պիտի դիմավորենք մենք Տիրոջը։ Այդ համարի շարունակությունը շատ հետաքրքիր է։ Եթե մեկը հավատում է այդ լուրին, հավատում է եւ այդ խոսքը իրա ներսում պահում է, այդ խոսքը դառնում է իրա ներսում կերակուր, այդ խոսքը իրա ներսից խոսում է իր սրտի հետ, Այդ մարդու կյանքում հավատքը դառնում է զորություն։ Տիրոջ բազուկը իրան հայտնվում է, եղբայրներ քույրեր, Փառք Տիրոջը։ Ես այս մարգարեությունից մի տեղ եմ ուզում ընթերցեմ։ Երեսուն երեք գլուխ, տասն երեք խոսքը, Եսայի 33:13, ով հեռավորներ, լսեցեք ինչ որ արել եմ, իմացեք ով մոտավորներ, իմ զորությունը, այս համարը մարդկանց բաժանում է երկու մասի, Մի մասը Տիրոջից հեռու, խորթացած, օտարացած կյանքով, սառած, յոլա գնալով, մյուս մասը Տիրոջ հետ մտերմացած մարդիկ, մարդիկ, որոնց հետ Աստված գործ անում, մարդիկ, որոնց մեջ Աստված աշխատում է, Սուրբ Հոգին աշխատում է, Տիրոջ խոսքը աշխատում է, Իսկ որտեղ աշխատում է Տիրոջ խոսքը, եղբայրներ քույրեր, այնտեղ հավատք կա։ Որտեղ հավատք կա հենված ավետարանի վրա, այնտեղ էլ զորություն կա, Փառք Տիրոջը։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի։ Ժամանակն է, որ մեզանից յուրաքանչյուր մեկը, եղբայրներ քույրեր, այսօր մի պահ նայի, մտովի հոգով,
չափի մի հատ իրա եւ տիրոջ միջև եղած տարածությունը եթե դա շատ շատ հեռու է իրան պահում տիրոջից ժամանակն է որ ինքը ջանքանի ամեն մեկը ջանքանի որպես այդ տարածությունը կրճատվի կամ այդ տարածությունը վերանա մենք մտերմանանք տիրոջ հետ Հովանես 10:30-ում Տերը մի հատ հայտարարագիր արեց ես եւ հայրը մեկ ենք Եսի գիտեք ինչա նշանակում ես նշանակում է որ տարածություն չկա կամ միություն կամ միաբանություն կամ մեկություն Տերը ուրտի մենք այսպես դառնանք տիրոջ հետ Եթե մենք այսպես դառնանք տիրոջ բազուկը մեզ կհայտնվի եղբայրներ քույրեր Աստծո աչը իր զորությունով մեր կյանքում կգործի Էն ինչ որ չի ստացվել մեր կյանքում կստացվի Էն ինչ որ չենք հասել կհասնենք Եկեք անկեղծ լինենք մի պահ եւ մի հատ նայենք Ինչ ընթացքով մենք հասանք այս օրերին Մենք վազում էինք առանց տեղ հասնելու Մենք ջանք էինք թափում, բայց ձեռքբերում չունեինք։ Մենք պատերազմում էինք, բայց հաղթություն չկար։ Թող Տերը մեզ օրհնի, այս վիճակը Տերն ուզում է փոխի, եղբայրներ քույրեր։ Եվ ինչպես 110 Սաղմոսում գրված է, հուժար կամքով, սրբության հանդերձներով, զորության այդ օրվա համար պատրաստ պիտի լինենք։ Եղբայրներ քույրեր, զորով Տերը մեզի չի պատրաստել Յուրա Գալստյանը, դա մենք պետք է անենք։ Էդի մեր գործն է, մեր բաժինն է, մեր կողմն է։ Տերը օրհնի մեր բաժինը ճիշտ պահենք։ Տերը օրհնի, որ մենք մտերմանանք տիրոջ հետ։ Գիտեք մեր օրերում, տեսեք այսքան խոսվում է, այսքան օնլայն պաշտամունքներում քարոզվում է, գիշերցերը քարոզվում է, եղբայրներ քույրեր, փարթ տիրոջը։ Իմ նման տակար մեկը տարիներ շարունակ աղոթել է, որ տիրոջ ավետարանը աշխարհում եկ ծիրության մեր ազգը լսի, դարձի գա եւ ապաշխարի։ Եվ այսօր մենք տեսնում ենք դա կատարվում է, եղբայրներ քույրեր։ Աշխարհի որ ծայրը գնանք հայկը գտնենք։ Եվ այսօր մեր ազգը, մեր տարապյալ ազգը, այսքան նեղություններ կրած ազգը, Քրիստոսի համար չարչարված ազգը, Այսօր հնարավորություն ունի լսելու տիրոջ կենդանի ավետարանի քարոշչությունը։ Այսօր շատ սրտեր ես համոզված եմ դառնում են տիրոջը։ Շատ սրտեր այսօր որոշում ունեն, ընտրություն են կատարում, եւ այդ ընտրությունը ժամանակավորը չի, այդ ընտրությունը հավիտենական կյանքն է, որը Հիսուսով է, փառք տիրոջը։ Ուրեմն թող Տերը մեզի ողորմություն անի, եղբայրներ քույրեր։ Չեմ ուզում խոսքը երկարացնեմ։ Անկեղծ ասեմ, սրտից լրիվ ուրիշ բան կար դրված, բայց նախապես աղոթելուց ասեցի Տեր, ինչ որ շուրթերից դնես, դա պիտի խոսեմ։ Եղբայրներ քույրեր, Եսայի մարգարության մեջ գրված է, ես այդ համարնել եմ ուզում կարդամ, 28 գլխի 23-րդ խոսքը, որովհետև անկողինը կարճը երկար ձգվելու համար ու ծածկոցը նեղ է, նրանով ծածկվելու համար միգուցե շատերիս հենց այս վիճակում բռնեց այս փորձությունը այսօր որտեղից է վախը անհավատությունից է եղբայրներ քույրեր որտեղից է այսօր այդ ալեկոծությունները փոթորիկները դա մեր ներսից է հոբի գրքում գրված է ներքնասենյակից է դուրս գալիս փոթորիկը ներքնասենյակից է դուրս գալիս փոթորիկը Ինչի է այսօր նեղություն, մեր սրտերը նեղված է, եղբայրներ քույրեր։ Հավատքը լայնացնում է մարդու ներսը։ Երևույթը նեղացնում է։ Այսօր շատերս փորձում ենք ծածկվենք, բայց մեր ծածկոցը շինած չի ծածկում մեզ։ Դրա համար էլ կոմենտները, որ կարդում են պաշտամունքների եղբայրները, որոնք անցկացնում են պաշտամունքները, շատ շատերը հենց նման, այս դաշտից, այս հոգուց եկած Հոգսեր են բերում, եկեցու արչև, եղբայրների արչև, ու խնդրում են, որ աղոթեն իրենց համար։ Այսօր Տերն ուզում է, որ մեր անկողինը,
Որը մենք ենք շինել, եղբայրներ, այսօր ուզում ենք մեր ոտքերը բացենք, չի բացվում։ Ծալված, պատկերացրեք, հասակ առած մարդը, հասուն մարդը պարկել է երեխու օրորոց և ուզում է հանգիստ պարկի, ոտքերը բացի, չի ստացվում։ Կամ վերցրել է երեխու օրորոցի վերմակը, ուզում է դրանով ծածկվի, չի ծածկվում։ Շատերիս հավատք է, այսօր ճիշտ այդպես է։ Բայց փառք Տիրոջը, որ այսօրները ողորմության օրերը։ Եվ Աստված այսօր պատրաստ է, եղբայրներ, քույրեր։ Պատրաստ է փոխելու այս վիճակը։ Պատրաստ է մեծացնելու մեր հոգևոր սահմանները, ընդլայնելու, ընդարձակելու, որ իր խոսքը առատությամբ բնակվի մեզանում, որ իր խոսքը ամբողջանա մեզանում, որ իր խոսքը ձևավորի Քրիստոս կյանքը հայտնությունով մեր ներսում։ Տերը թող օրհնի մեզ այս բանի մեջ։ Տերը թող մեզ շատ օրհնի, եղբայրներ, քույրեր։ Գիտեք, մենք կարող ենք ծածկել մեր պակասությունները, մենք կարող ենք ձև թափել, մենք կարող ենք լռել, մենք կարող ենք չբարձրաձայնել, բայց ինչ օգու դրանից մեզ։ Մենք կլնենք օրսնողի դերում, մի հայտնի անձնավորություն, աշխարի մեծերից մեկի խոսքերն է, չգիտեմ ում խոսքերն է, այսպես է ասում. Մարդու կյանքը բաց թողած հնարավորությունների շարան է։ Եղբայրներ, քույրեր, այնինչ որ մենք բաց ենք թողել, դրա դառնությունը այսօր ճաշակում ենք։ Տիրոջ ողորմության մի բան եմ ուզում ասեմ, երևի եւ խոսքս կավարտեմ։ Այս վերջերս մի ամբողջ գիշեր այսպես Տիրոջ այդ աղոթքի մի տեսակ այսպես փնտրտուքի մեջ էի, անթատ լսում էի նույն բանը, Սուրբ Հոգին հետևյալն էր ասում, ով հոգևոր անցյալ չունի, նա չունի նաև հոգևոր ներկա, իսկ ով հոգևոր ներկա չունի, վաղվա էլ հույս չունի։ Ես երկար աղոթեցի, խնդրեցի, ասի Տեր, չեմ հասկանում։ Եվ Սուրբ Հոգին այսպես ողորմեց ու այս բացատրությունը տվեց։ Եղբայրներ, քույրեր, ո՞նց եք մտածում, 10 կույսերը որտեղ վրիպեցին են 5-ը, իհարկե, 10-ը չէ, 5-ը, որտեղ վրիպեցին նրանք։ Նրանք վրիպեցին մի բանում, որեն ժամանակը, որը տրված էր հավաքելու համար, իրանք իմաստությամբ չծախսեցին այդ ժամանակը։ Եղբայրներ, այս օրերին շատ են խոսել դրանից, չեմ ուզում կրկնվեմ։ Գիտեք, այսօր մենք ծածկվում ենք այն ծածկոցով, որը երեք պետքա պատրաստած լինեինք։ Մենք այսօր պետքա ապրենք այն պաշարով, որը որ երեք պետք է հավաքած լինեինք։ Այսօր շատերիս պաշարը չի հերիքում, շատերիս ծածկոցը չի ծածկում, դրա համար էլ մենք այսօր մի տեսակ այսպես վախը, ալեկոծությունները, ներքնասենյակից եկած այդ փոթորիկները մեզ տակնո վրա է անում։ Եղբայրներ, քույրեր, վախը մենք պիտի ապրենք այսօրվա հավաքածով։ Նա մարգարության մեջ մի հրաշալի համար կա, ասում է, պաշարման օրվա համար ջուր քաշիր, ջուր հավաքիր։ Մենք չգիտենք վաղվա օրը մեզ ինչ ա բերելու, եղբայրներ, ինչ իրողության մեջ կհայտնվենք մենք, ինչ փորձություն կգա մեզ վրա։ Բայց եթե մենք իմաստուն գտնվենք, այս օրերի մեջ պաշար հավաքենք, վաղվա վրա հույս կունենանք, որտեվ այն ինչ որ ավետարանից այսօր մենք հավաքում ենք, եղբայրներ, դա մեզ պահելու է վաղը, պահելու է փորձության ժամին, որտեվ Տիրոջ խոսքը նեղության օրվա ամրոցը, այդպես է գրված և 18 Սաղմոսում, և Նահում մարգարության առաջի համարներում։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի, Տերը մեզ օրհնի, չլինենք այն որդիներից, որոնց մեջ հավատ չկա, չլինենք այն որդիներից, որոնք անպիտան են հավատքի համար,
Չլինենք այն որդիներից, որոնք հեռու են այսօր տիրոջից. Մեզ պետք է ջանք թափել, որ մտերմանանք տիրոջ հետ, մեկանանք իրա հետ, որ զգանք տիրոջ ներկայությունը, որ ճանաչենք այն խաղությունը, որ ներսում է, մեր ներսում է. Աստված թողորդի մեզ այս բանի մեջ. Մենք մենակ չենք, եղբայրներ, քույրեր. Տերը մեզ հետ է, իր խոսքի համեմատ. Նրա խոսքը հավիտյան ճշմարիտ է. Գիտեք, ելեմ կրկնում, մենք շատ ու շատ լսում ենք այսօր տիրոջ մասին. Բայց մի հարց եմ ուզում տամ, պատասխանը գտիր քո ներսում. Այդ շատ որ լսում ես տիրոջ մասին, բայց դու լսում ես տիրոջը. Մենք շատ ենք խոսում տիրոջ մասին, բայց խոսում ենք տիրոջ հետ. Այս երկրորդը բայցից հետո ասվածը, սա մտերիմների մասին ախոսքը, Աստծո հետ ապրող մարդկանց մասին ախոսքը, եղբայրներ, քույրեր, իրանք խոսում են տիրոջ հետ. Շատերիս աղոտները, շատերիս հոգևոր կյանքը, մոնոլոգը, մենախոսությունը, մենք մերն ասում ենք ու ավարտվում ամեն ինչ. Բայց տիրոջ հետ մտերմացածների համար, դա երկխոսությունը, դիալոգը. Մենք խոսում ենք Տերը լսում, Տերը խոսում է, մենք լսում ենք. Փառ տիրոջ ես կենդանի հաղորդակցության համար. Էսի մեզի շինում է, եղբայրներ, քույրեր. Էսի մեզի զորացնում է. Որտև տիրոջ բազուկը մեր կյանքում հայտնվել է Փառք Հիսուսին սրա համար. Ուրեմն թող Տերը մեզ օրհնի. Խոսքս ավարտելով մեկ բան եմ ուզում ասեմ. Սիրելի հունկնդիրներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ ժողովուրդ, ես սրա վրա երկար մտածել եմ, այն ինչ որ պիտի ասեմ ազգային, այսպես ասեմ շովինիզմ կամ այսպես սնապարծություն գրգռելու, շարժելու, այսպես շարժառիթ չի, բայց աշխարհում ոչ մի ազգի քրիստոնյա բառը չի կպել, բացի հայից. Չեն ասում ֆրանսիացի քրիստոնյա, չեն ասում գերմանացի քրիստոնյա, շվեդ քրիստոնյա, ավստրացի քրիստոնյա, բայց ասում են հայ քրիստոնյա. Անկան որևիցե մեկին վատ արարքից հետ պահելու համար, մեծերը հանդիմանելուց օգտագործել են այս բառակապակցությունը, ամոթը ամոթ, չէ՞ որ հայ քրիստոնյա մարդիկ ենք։ Սերներ, էսի տիրոջ ողորմությունն ա մեզ, փառ տիրոջը սրա համար, բայց հորդորանք սա, խնդրանք սա, եկեք սրան արժան ու վայել կյանք ապրենք, թող Տերը մեզ օրհնի այս բանի մեջ, թող Տերը բացի բոլոր են փակ աստվածաշնչերը, կտակարանները, որ այսօր շատ շատերի տներում, ոչ թե մեկ, հապա շատ քանակով անգամ դրվածը, փոշին պատելը, բացեք կենդանի խոսքը տիրոջ, սնվեք դրանից, զորություն առեք, տիրոջ բազուկը կհայտնվի ձեզ, Աստված թողորդի մեզ. Ես չգիտեմ, ասելիք շատ ունեմ, բայց ուզում եմ սրանով ավարտեմ. Ուզում եմ սրանով ավարտեմ. Մենք այսօր կենդանի հավատքի կարիք ունենք, եղբայրներ, քույրեր. Եկեցին այսօր հավատքով ապրելու կարիք ունի. Մենք ոչ թե ավետարանի հավատքի անհավատացյալներ լինենք, հապա ավետարանի հավատքի հավատացյալներ լինենք. Թող ամեն մեկ իր ներսում ասի ամեն. Թող Տերը փառավորվի, թող Տերը փառավորվի, այս անունը հենց այնպես չի փակչել մեզ, ինչպես քրիստոնյա անվանումը. Եկեք աղոթքի գանք, և մեր աղոթքը թող սա լինի, Տեր, այս փորձությունը ինձ էլ այցելել, իմ տունն էլ ամտել, իմ հոգու աշխարհներ ամտել, մնում ա, որ ես իմ աստությամբ այս փորձությունից դուրս գամ, ապավինած քեզ, ապավինած քո կենդանի խոսքին, ապավինած ավետարանի հավիտենական ճշմարտությանը և քո սուրբ հոգու առաջնորդությանը։ Եթե այսօր հավատքդ պակասա, սիրելի հավատացյալ, դու կարող ես ավելացնել, պատեժ ժամանակները,
Եթե դու վախ ունես այսօր քո ներսում, Սուրբ Հոգին կազատի քեզ այդ վախից, քեզի հավատքով գցի տիրոջ վրա, կանչի իր անունը, քո նեղության օրնա, ժամնա միգուցե հիմա, կանչի իր անունը, նա քեզ կազատի, երբ որ դու կտեսես, որ ազատվել ես դրանից, քո ներսում փառաբանության, գոյության աղոտ պիտի բարձանար Աստված, թող Տերը օրհնի մեզ, եղբայրներ, քույրեր, աղոթքով գանք տիրոջ առջև, ողորմաստեր, անունդ փառավորվի Տեր, մեր կյանքում պատահած ոչ մի բան պատահական չի Տեր, ինչ որ կա թող տված նա Տեր, որտև Աստված սիրողների համար դու ամեն բան բարին գործակից ես անում Տեր, մենք չենք ուզում տարուբերվել, մենք չենք ուզում խախտվել, մենք չենք ուզում այսօր սասանվել, մենք ուզում ենք այսօր հավատքով ամրանալ Տեր, ամրանալ այն հենքի վրա, որը որպես Տեր իմ Աստված հավիտենական վեմ դու շինել ես մեզանում Տեր, և դա ավետարանն ա Տեր, դա քո կենդանի խոսքն ա Տեր, մենք ուզում ենք հուսալ քո խոսքին Տեր, մենք ուզում ենք աճել այդ խոսքով Տեր, ջրիր մեր հավատքը Տեր, ինչպես Տեր երկար ժամանակ իրա վրա անձրև չեկած հողը ճաքճքում ա Տեր, և պարարտ անձրևներից, առատ անձրևներից նորից է ճաքերը վերանում ա Տեր, ես աղաչում եմ Տեր, եթե այսօր մեր ներսում հավատքը ճաքեր ա տվել Տեր, չորացել ա Տեր, աղաչում եմ ջրիր Տեր, առատ օրհնության անձրևներով, ջրիր Տեր, թող մեր ներսը Տեր Աստված, այդ ճաքերը վերանա Տեր, մեր հավատքը դառնա կենդանի, գործող, մեր հավատքը դառնա պտուղ տվող, մեր հավատքը դառնա հույսի հավատք, որ մենք քեզի հուսացած ապրենք մեր կյանքի հետագա ընթացքը Տեր, քայլենք այն ճանապարհը, որ մեր առջևում ա Տեր, Հիսուսի անունով Տեր, աղոթում եմ զորացրու ես Տեր, զորացրու ամեն եղբորս քրոջս Տեր, օրհնիր ես պաշտամունքները Տեր, ես պաշտամունքներում Տեր, դու հրաշալի գործ ես անում Տեր, դու ջրում ես Տեր մեր հավատքը, ջրում ես, որ կենդանանա, ջրում ես, որ աճի, ջրում ես, որ զորանա Տեր, ջրում ես, որ քո բազուկը հայտնվի մեզ Տեր, օրհնյա լինես Տեր, փառավորվի անունդ Տեր, հիմա խնդրում եմ օրհնիր հետագա ծառայությունը Տեր, քույրերիս եղբայրներիս ծառայությունը Տեր, Սուրբ օգուտությամբ շնորհքով Տեր, որ փառավորվի անունդ, մեծարվի, որ ես Հայրը որդին և Սուրբ Հոգին, հավիտյանս հավիտենից, ամեն։ Աչքերս ստացել, առանց քեզ ամպերը պատածել, չեմ ուզում ես ապրել առանց քեզ, առանց քեզ ինձ մեղքն է ճնշում, չեմ ուզում, չեմ ուզում չունեմ արի, սիրտդ բաց, արի կոտար բաց, կընդունեմ, կընդունեմ, ինչպես որ կար, կընդունեմ, կընդունեմ,
արյունով վերքերից խաչվեցի քեզ համար, քեզ համար, որ լինես մեղքից դու ազատ, որ ապրես կյանքով հավիտյան. Ձեր փառ Տիրոջը, Տիրոջանը փառավորվի, նախ բոլորիս խաղաղություն, թող Տերը իրոք իր խաղաղությունը, որ տվել ա մեզ այդ խաղաղությունը պահենք, թող Տիրոջանը փառավորվի այսօրվա համար, եղբայրներիս խոսքի համար, այս պաշտամունքների համար, և նույնիսկ այս հաղորդության հաղորդակցման կարգի համար, փառ Տիրոջ սերներ, ես Տիրոջ ողորմությամբ ուզում եմ այսօր խոսեմ Տիրոջը փառաբանելու, Տիրոջը պաշտելու, Տիրոջը երկրպագելու մասին, թե ինչ է սովորացնում Աստծո խոսքը մեզ, ինչն է, ինչքան կարևոր է, որ այսօր Աստծո ժողովուրդը վերստին ծնված մարդիկ սերներ Տիրոջը երկրպագեն հոգով և ճշմարտությամբ։ Երբ որ Տերը Սամարացի կնոջ հետ խոսում էր ջրորի մոտ, գրված է Հովանու ավետարան 4-րդ գլխի մեջ սերներ, երբ խոսքը գնաց երկրպագության մասին, Տերը ուրեմն էսև ասեց.
Տերը մեր Տեր Հիսուս Քրիստոսը փառավորվի իր անուն, այսպես ասեցելներ. Ես ուզում եմ այդ տեղը կարդամ Հովհաննես ավետարան 4-րդ գլուխ 23 և 24-րդ խոսքերից, այս ձևա գրված. Բայց ժամանակ կգա, և հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով և ճշմարտությունով կերկրպագեն հորը, որտև Հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին. Աստված հոգի է, և նրան երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությունով երկրպագեն։ Տիրոջ աննա փառավորվի սերներ, Աստված այո խոսում էր ընդեղ Տեր Հիսուսը սամարացի կնոջ հետ, որ դուք երկրպագում եք նրան, որ դուք չգիտեք, մենք երկրպագում ենք նրան, որին գիտենք, և սա էր ճշմարիտ երկրպագությունը սերներ, որ Աստված հոգի է, և իրեն երկրպագողները, Աստուն երկրպագողները, Աստուն պաշտողները, Աստուն օրհնողները, Աստուն շնորհակալություն հայտնողները, մի ձև կա, մի ճանապարհ կա, մի կարգ կա, գրված է պետք է երկրպագել հոգով և ճշմարտությունով։ Տիրոջ աննա փառավորվի սերներ, Աստված մեզի ուրեմն դվե դրեց այս կարգը, որ մեր սրտերի մեջ այս պաշտամունքը, այս փառաբանությունը, այս գոհությունները Տիրոջը, որ մենք պարտավոր ենք, և ոչ թե մենակ պարտավոր ենք, դա վերստին ծնված մարդու կյանքն է, որ ինքը ամեն օր, ամեն ժամանակ, ամեն վիճակի մեջ պետք է գոհանա Տիրոջից, պետք է Տիրոջ անունը փառավորի և երկրպագի, ինչպես գրված է ուրեմն Կողոսացիների առաջի գլխի մեջ է ձևա գրված, և գոհություն տանք հորը, որ մեզ փոխադրեց խավարի իշխանությունից իրավորդու լուսո արքայության մեջ։ Սերներ, Աստված մեզի փոխադրեց արքայության մեջ, և գրված է Սուրբ Գրքի մեջ 28-րդ Սաղմոսի վերջի խոսքերն է, որ Տիրոջ տաճարի մեջ ամեն մեկը փառք է ասում նրան, փառք է տալիս նրան, սա է ուրեմն մեր կյանքը, սա է մեր առօրյան, սա է մեր սկզբունքը, որ գիշեր ցերեկ պաշտենք և երկրպագենք մեր Աստծուն, սերներ, ավետարան Աստծո Քրիստոսի ավետարանի մեջ, ինչպես մեզի սովորեցրեց, պատգամ տվեց Պողոս առաքյալը, որ գրված է Ռոմեացիների առաջի գլուխ 5-րդ խոսքի մեջ այսպես ասում, որովհետև վկա է ինձ Աստված, որին ես պաշտում եմ իմ հոգիով նրա որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջ։ Սերներ, մի պաշտամունք կա, մի երկրպագություն կա, այո, հոգով և ճշմարտությամբ, պաշտամունք հոգով, իմ հոգով նրա որդու ավետարանի մեջ, Տերը փառավորվի սերներ, այս պաշտամունքն է Տիրոջը հաճելի, և նորից է մեզ համար հիշում գոհության տանք հորը, որ մեզի փոխադրեց խավարի իշխանությունից, գոհացող սիրտ, ուրախ սիրտ, ինչպես Պողոս առաքյալը հորդորում ասելներ, և ասում է ուրախ եղեք, դարձյալ կասեմ ուրախ եղեք, ինչի համար, որովհետև ինքը գիտի, որ Աստված իր ժողովրդին տվելա ուրախություն, ինչպես Տեր Հիսուսն ասեց, իմ ուրախությունն եմ տալի ձեզ, և շատ կարևոր այո, որ մենք երբ որ գալիս ենք Տիրոջ առաջ, գալիս ենք Տիրոջը պաշտելու, երկրպագելու, իրոք հոգով և ճշմարտությամբ երկրպագենք, մեր հոգով երկրպագենք, գոհանանք իրանից, ուրախանանք իրանով, շնորհակալություն հայտնենք ամեն ժամանակ իրանից, ինչպես մեզի սովորեցում Աստծո խոսքը, սերներ, 146-րդ Սաղմոսի առաջի խոսքերից ձևա գրված, օրհնիր Տիրոջը ով իմ անձը, և մի մոռանա նրա բարիքները, այդ ձևա ուրեմն գրված ասում է, Տիրոջը պիտի օրհնեմ իմ ամբողջ կյանքում, և Տիրոջ Սաղմոս պիտի ասեմ, քանի որ կամ։ Սերներ, Տիրոջ անունը փառավորվի, սա է մեր գործը, սա է մեր պաշտոնը, մենք պետք է գիշեր ցերեք, ինչպես հին ուխտի մեջ էր, տաճարի մեջ կար բոլոր պաշտամունքի պարագաները, սերներ, և այդ բոլորը պաշտամունքի համար էր, խունգի սեղանը, այդ առաջավորության հացերը, լույսերը, հիմա Աստված մեզի այս ձև ասում չգիտեք, որ դու կենթանի Աստծո տաճարեք, և Աստծո հոգին պետի ձեր մեջ բնակվի, և այդ տաճարը Տերը ուրեմն մի բանի համար, որ այդ տաճարի մեջ մի լինի զո, և այն էլ մշտենչենավոր զո, որ գիշեր ցերեք պաշտամունք լինի սերներ, այն ժամանակ արարողություններով էր, այս ժամանակ հիմա մեր օրերում պետք է հոգով և ճշմարտության պաշտվի Տերը, թող փառավորվի իր Սուրբ անունը սերներ,
Այո, Աստված մեր համար ամեն ինչ արել է, սիրներ, որ մենք ունենանք այդ գոհացող սիրտը, ունենանք ուրախ սիրտ, որ ուրախություն եւ աշտամունք լինի այդ սրտի մեջ ամեն ժամանակ գոհանանք նրանից։ Ինչպես ուզում եմ միտեղ Սուրբ գրքից հիշենք, սիրներ, 116-րդ Սաղմոսի 12-րդ խոսքն է, այսպես ասում, ինչ հատուցանեմ Տիրոջը նրա բոլոր բարության համար, որ ինձ արավ։ Սիրելներ, այո, մենք էլ, նա բոլոր բարությունը արել է մեր համար, փառավորվի իր անունը, գրված է, եթե Աստված իր որդուն չխնայեց մեր համար, էլ ինչ կխնայի, Աստված մեր համար իր որդուն տվեց, սիրելներ, Տեր Հիսուս Քրիստոսը հոշարաբար աշխարհ եկավ, մեր համար զոհվեց, եւ մեզի փրկա գնեց, սիրելներ, եւ մեզի դրեց, ասում է, ես ձեզի ընտրեցի եւ դրեցի, որպեսզի գնաք եւ պտուղ բերեք։ Տիրոջ անունը փառավորվի, սիրելներ, գրված է, սիրելներ, ինչ հատուցանեմ Տիրոջը նրա բոլոր բարության համար, որ ինձ արավ։ Այո, մենք ամեն մեկս այսօր Վերսին ծնված մարդիկս, եկեղեցու անդամներս, քրիստոնյաներս, պետքա գիշեր ցերեք, այս պարտականություն, այս պարտավորությունը մեր վրա զգանք եւ ասենք, այո, ինչ պիտի հատուցենք Տիրոջը, որ արել է մեր համար փառք իրան, սերներ, գիշեր ցերեք, երբ մենք փառավորենք, երկրպագեն Տիրոջ ելի քիչա, նա արժանի է փառքերի, նա արժանի է պատվի եւ մեծարանքի, եւ ինչա գրված, ասում է, Եվ ինչով որ արավ ինձ փրկության բաժակը կառնեմ եւ Տիրոջ անունը կկանչեմ։ Այո, սիրելներ, փրկության բաժակը կառնեմ եւ Տիրոջ անունը կկանչեմ։ Տերը թող փառավորվի, սիրելներ, օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը։ 50 Սաղմոսի, ուրեմն 53-րդ Սաղմոսի 14-րդ խոսքի մեջ, 50 Սաղմոս 14 խոսքի մեջ գրված է պատարակիր աստուն գոյություն։ Եվ ուրեմն նույն սաղմոսի մեջ գրված է, գոյության պատարոք մատուցանողը փառավորում է ինձ, Տիրոջ անունը փառավորվի, այո, գոյության պատարակ մատուցանողը փառավորում է ինձ, ինչքան կարևոր է, սիրելներ, որ մենք ունենանք այդ գոհացող սիրտը, մենք ուրախ լինենք, պաշտենք Տիրոջը, երկրպագենք Տիրոջը, սիրելներ, նա իրոք արժանի է փառքերի, նա արժանի է շնորհակալության եւ գոհության, թող Տերը օրհնի մեզի բոլորիս, գրված է, Աստծուն ճանաչելով, Ռոմեացիների առաջի գլխի մեջ շատ, ուրեմն, այս ցավալի մի իրավիճակը նկարագրում ընդեղ, սիրելներ, 20-րդ խոսքից 19-րդ 19 եւ 20-րդ խոսքից մինչեւ գլխի վերջը, ուրեմն խոսում այս մասին, որ ժողովուրդը գիտեին, ճանաչում էին Աստծուն, բայց Աստծուն ճանաչելով Աստուպես չփառավորեցին եւ շնորհակալ չեղան։ Եւ ասեցին, իմ Աստուն ենք եւ իմ արածան, Տերը մեզի ողորմություն անի, սիրելներ, որ մենք այսօր ոչ թե եւ ընդեղ գրված է, որ Աստված նրանց մատնեց անար կիրքերի, նրանք իրանց մտքերի մեջ ունայնացան, ճշմարտությունը փոխեցին ստության հետ, Տերը մեզի ողորմություն անի, որ մենք, սիրելներ, չմոռանանք Տիրոջ բոլոր բարերարությունները, ինչպես 103 Սաղմոսի մեջ մարդը հասկանում է, մենք պետք է իրոք հասկանանք, ճանաչենք մեր անձը, որ ունենք մենք վիճակ, մոռացող ենք, ուրացող ենք նույնիսկ, Տեր Աստված ողորմյան մեզի նաև ապերախտը հաճախակի մեր բնությունը, դրա համար Սաղմոս 2-ում նստել էր եւ իր անձի հետ զրուցում էր եւ ասում էր, օրհնիր Տիրոջով իմ անձը, եւ իմ ներսը նրա բոլոր սուրբ անունը, որ ներում ակո բոլոր մեղքերը եւ բժշկում ակո բոլոր ցավերը, սիրելներ, այո, մենք պետք է հաճախակի մեր անձերը անձնակրնության ենթարկենք, բերենք լույսի առաջ, ինչի չի օրհնում իմ անձը Տիրոջը, ինչի այսօր ես չեմ գոհանում Տիրոջից, իմ սիրտ սրտիս հոգուս մեջ պաշտամունք չկա, եւ սիրելներ, այո, մենք տաճար ենք Տիրոջ, ինչի այդ տաճարի մեջ չկա այդ փառաբանությունը, դրա համար զգուշացնում է մեզի Աստծո խոսքը, ուրեմն սովորեցնում է մեզի Աստծո խոսքը, եւ իր անձի հետ զրուցում է, ասում է, օրհնիր Տիրոջով իմ անձը, այո, եթե չի օրհնում, մենք պետք է պարտադրենք իրան, որ օրհնի, եթե մոռացել է, պետք է մենք հիշեցնենք իրան, որ հիշի, եւ պիտի օրհնի Տիրոջը, մենք դրա համար ենք կանչված սիրելներ,
այո գրված է որ առաջ ուրեմն ատող ատելի էիք եւ ատող էիք բայց հիմա ցերներ ողորմած եք եւ ողորմություն գտաք տիրոջ անունը փառավորվի այո առաջ ազգ չէինք բայց հիմա գրված է ընտիր ազգ եք թագավորական քահանայություն որպիսի քարոզեք նրա առաքինությունները այո եկեղեցի Վերստին ծնված մարդը քրիստոնյան, գիշեր երցերեք պետք է մի բան պատմի իր ուրեմն առաքինությունները, թե ինչպիսին է իմ Տերը, Սերներ 42-րդ սաղմոսի մեջ շփոթվել էին կորխի որդիները, ուրեմն այս մարդկանց մեջ շփոթություն էր եկել, իր անձն էր շփոթվել, և ասում է, ինձի ամեն օր ասում են ուր է քո Աստվածը. Բայց այս մարդը մարդիկ ունեցան իրանց վրա համարձակություն, եկավ էս ուրեմն խոսքի զորությունը, հավատքը գործեց եւ ինչ ասեցին, այս ձևագրված ելներ, ինչու ես տրտում ով իմ անձը եւ ինչու ես շփոթված ինձանում, Աստծուն ուսացիր, որովհետեւ էլ կգոհանամ նրանից, որ իմ Աստվածն է եւ իմ երեսի փրկությունը, այո էլ կգոհանամ նրանից, Այո, կարող է շփոթություն կա, կարող է ուրեմն տրտմություն կա, բայց դա մի պահ պետք է տևի մեր կյանքում սերներ, դրանից հետո, եթե գրված է կանչիր իմ անունը, ինչպես 50 սաղմոսից ես բերեցի, ես օրինակը սերներ, ես համարը գողության պատարակ, պատարակիր Աստծուն գողություն, դեղ գրված է, եւ վճարիր բարձրալին քո ուխտերը, եւ կանչիր ինձի քո նեղության մեջ, եւ ես պիտի պատասխանեմ քեզի. Տերը փառավորվի, այստեղից է գալի պատասխանը, սերներ, ստեղից է գալի օրհնությունը, երբ որ մենք աղաղակում ենք Տիրոջը եւ Տերը պատասխանում է մեզի, երբ սերներ, որ ուրեմն կատարում ենք այս կարգը, պատարակիր Աստծուն գոյություն եւ վճարիր բարձրալին քո ուխտերը, Տերը թող փառավորվի սերներ, թող Տիրոջ անունը փառավորվի, այո շատ կարեւոր է այսօր մենք ունենանք այդ ուրախ սիրտը, շատ կարևոր է այսօր մենք գոհացող սիրտ ունենանք սերներ, երկու ուրեմն Աստված նույնն է երեք այսօր ու հավիտյան, մեր Տեր Հիսուս Քրիստոսը փառավորվի իր անունը, ուրեմն Սուրբ գրքի մեջ օրինակ կա, ես ուզում եմ մի համար կարդամ մինչև այդ տեղը սերներ, այսև ագրված ուրեմն Սաղմոս 15-րդ Սաղմոսը, 13-րդ խոսքի մեջ, սելներ բացեմ, ես համարը կարդանք, կներեք Առակած 15-րդ գլուխ, 13-րդ խոսքի մեջ է ձևա գրված, Առակած 15-րդ գլուխ, 13 խոսք, ուրախ սիրտը կզվարթացնե երեսը, բայց սիրտը վշտանալիս հոգին կճնշվե։ Գրված է ուրախ սիրտը զվարթացնում է մարդու երեսը։ Հետաքրիր է սերներ, երկու եղբայր Աբելը եւ Կայենը իրենց զոհեր իրանց ընծաները բերեցին Տիրոջ առաջ, բերեցին Տիրոջ առաջ, գրված է Սուրբ գրքի մեջ, ուրեմն Ծննդոց 4-րդ գլխի մեջ, որ Տերը նայեց Աբելին, այդտեղ է ձևա գրված, նայեց Աբելին եւ նայեց Աբելի զոհին, եւ Տերը ուրեմն չնայեց Կայենին եւ Կայենի զոհին, եւ Կայենը վշտացավ, Կայեն իր երեսը ուրեմն կախեց, գրված է ուրախ սիրտը զվարթացնում է երեսը, բայց սիրտը վշտանալիս հոգին կճնշվի, վշտացավ Կայենի սիրտը, տրտմեց, նեղվեց, ինչի համար Տերը իմ զոհին չնայեց, բայց Տերը խոսեց իր հետ, Կայեն, ինչի ես երեսդ կախել, Եթե բարի լինեիր, երեսդ կբարձացնեիր, բայց հիմա մեղքը դրանը առաջ փափագում է քեզ, երիր եւ դու նրա վրա իշխիր, սերներ, շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է, այո, այսօր բերել զոհեր, որ Աստծուն հաճելի չի, բերել պատարակներ, որ Աստծուն հաճելի չի, եւ երբ որ Տերը չի ընդունում այդ զոհը, ինչպես գրված է Մաղաքիայի մարգարեության առաջ գրքի մեջ, գրված է ով է ձեզանից պահանջում այդ ընծաները, որ բերում է կաղը, կույրը, մեկ ասում է դա քո իշխանին տար, մեկ տեսնեմ կընդունի, սերներ, այո մենք շատ լավ գիտենք ում ինչ տալը, բայց շատ կարևոր է մենք Աստծուն տանք ամենակարևորը, անմնացորդը, մաքուրը, գոհացող սիրտը, սերներ,
Drahamar, tere caienin aset, inci es ieresat cahel, iete bari lineir, ieresat ca barsasneir. Ai o să, șat care vor ameng hacea haki, anzna cănuciun pa bereng, anzele bereng, lui arraj, serner, desnelo, arciop, im sirte, zavarta, im sirte uraha, im sirte meci pașta munca, iar fortere antunuma im zohă. Te im sârti meci, xavara patel, ieresas cahelen, ie mehknel, urem dranas ietevin, inca papagum. Tere vor muciunani mezi, menk es, te gherit sur gârkiț, urem da ser sovor engselner. Toch tiroc anune paravorvi, Nehemian, urem leseț Ierusalimi masin. Nehemia i gârki meci a gârvaț arraci gârki meci, ierfor gârvaț asma es leseții, Եղբայրներից, որ Երուսաղեմը ուրեմ ավերակա, Երուսաղեմի պարիսպները քանդված են, Երուսաղեմի բնակիչները ուրեմ ծրված են, եւ ասում է ես տրտում էի, տրտմած էի, տրտմեցի ես ասում է, եւ ասում է ես այդ ժամանակ թագավորի մատրվակն էի, եւ երբ որ նա գինի էր մատուցանում թագավորին սերներ, թագավորը տեսա, որ Դանիելի դեմքը տրտում է, եւ վտանգավոր էր այդպիսի դեմքով, այդպիսի արտաքինով, սերներ վշտալից դեմքով, կախած դեմքով, ուրեմն թագավորի առաջ կանգնել, բայց գրվածա թագավորը հարցրեց, դա ուրիշ ցավ չի, դա հոգու ցավ է, ինչ է պատահել, ասում է, եւ ես աղոտ քարեցի տիրոջը սերներ, եւ Տերը խոս տվեց Նեհեմիային, այո, շատ կարևոր է, եթե մենք այսօր երկրավոր մարդկանց առաջ գիտենք մեզ ինչպես պահելը, որքան առավել ամենակարող Աստծո առաջ սերներ ներկայանանք, որպես մեկը, որ պիտի երկրպագի իրան, պաշտի իրան, փառավորի իրան, սերներ նարժանիա, փառքի եւ պատվի, նարժանիա մեծարանքի սերներ, թող տիրոջ անունը փառավորվի, եւ մի դեպք էլ ուրեմ հիշեցի սերներ, դա գրված է Հոգաս ավետարան 17-րդ գլխի մեջ, երբ որ Տերը անցնում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը, գրված է, որ 10 բորոտներ կային, որոնք իրավունք չունեին մարդուն մոտենալու, եւ գրված է, որ հեռվից աղաղակեցին, ասեցին Հիսուս վարդապետ, մեզի ողորմություն արա, եւ գրված է, որ Հիսուսը ասեց գնացեք եւ ձեզի ուրեմն քահանային ցույց տվեք, որովհետեւ կար, եւ ասում է, երբ որ նրանք գնացին, երբ որ գնացին, բոլորն էլ բժշկվեցին, բայց մեկը եկավ, ընկավ տիրոջ առաջ եւ սկսեց տիրոջը երկրպագել, եւ Տեր ասեց, չէ որ 10 բժշկվեցին, ուր են 9-ը, ուր են 9-ը սիրելիներ, այսօր Աստված մեր կյանքում իր սորությունները կատարում է, նա ամեն օր նրա ողորմությունը նորանոր է, ցեվ ասում Երեմիան, գրված ասում է, տիրոջ ողորմությունները նորանոր են, դրա համար չվերջացան, փառ տիրոջը սիրելիներ, այո, մենք էլ գնացին 9-ը եւ Տերն ասեց, ուր են 9-ը, միթե չէ, ուրեմն մենակ այս այլ ազգին եկավ, որ տիրոջը երկրպագություն անի, սերներ, այո, Աստված մեզի ամբողջ օրը պահումաչարից, պահումափորձանքներից, նա հոգսանում մեր համար, նա արեգակացակեցնում մեր համար, օդա տալի, որ շնչում ենք, եւ ամենակարևորը, մենք այսօր ունենք Քրիստոսին, սերներ, տիրոջ անունը փառավորվի, ունենք Աստծո Սուրբ Հոգին, Տերը թող փառավորվի, սերներ, որ գրված է, նա Տեր Հիսուսը ձեզ ասեց Հովանու ավետարան 16-րդ գլխի մեջ, որ նա ինձի կփառավորի, սերներ, շատ կարևոր է այսօր առաջնորդվել Սուրբ Հոգով, լցվել Սուրբ Հոգով, եղբայրներս ուրեմն առաջի օրը խոսում էին Սուրբ Հոգու մասին, երկնքի արքայության մասին, որ այո, Սուրբ Հոգին հնարավոր է քրիստոնյայի մեջ տրտմի, հնարավոր է քրիստոնյայի մեջ մարի, սեղել պաշտամունք չի կարող լինել, սիրելիներ, պաշտամունքը երկրի վրա անում է Սուրբ Հոգին, գրված է, նա ինձի կփառավորի, նա է փառավորում, նա է երկրպագություն բերում մեր մեջ, որ մենք փառավորում ենք տիրոջը, սիրելիներ, այո, շատ համայնքներ կարող է լինի երկրի վրա, շատ լավ խոսքեր, քարոզներ, բայց չկա պաշտամունք, սիրելիներ, Աստուն հաճելի առանց Սուրբ Հոգու, Սուրբ Հոգին անում է պաշտամունքը, փառավորվի իր անունը, եւ Աստված մեզի
Կնքեց իր որդի գրության կնիքով սերներ, եւ Աստված այսօր իր Սուրբ Հոգին դրեց մեր մեջ, որ մեր միջից աղաղակում է Աբահայր, որ Սուրբ Հոգին, Աստծո Հոգին, մեր հոգիների հետ վկայություն է տալիս, որ մենք Աստծո որդիներ ենք, այդ պաշտամունքն է Տիրոջը հաճելի սերներ, ուրեմն այդ պաշտամունքի մեջ լինենք, Տիրոջը փառավորենք եւ երկրպակենք եւ շնորհակալություն հայտնենք Տիրոջ ամեն ժամանակ սերներ, Նարժանիա փառքի, Նարժանիա պատվի եւ մեծարանքի դողտերը օրհնի, ուրեմն մեզի բոլորիս, ձեզ բոլորիս սերներ, թող Տիրոջ անունը փառավորվի, շատ լավ օրինակներ կա Սուրբ գրքից, որ Աստծո սուրբերը, Աստծո արդարները ինչպես են գովել, ինչպես են փառավորել Տիրոջը, նույնիսկ այն վիճակների մեջ, սերներ ինչպես օրինակ մեզի սովորեցնում Անբակումի մարգարեություն, Անբակումին էսև ասում, սերներ, թե երթզեն ինչ ծաղկի, թե չէ թեկուս որդատունքի վրա բեր չլինի, արչարը ուրեմն բակասի փարախից թողտերը օրհնի, բայց գրվածա, սակայն ես Տիրոջով պիտի ցնցամ, ուզում եմ բացեմ մեզ տեղը կարդամ, սերներ, թողտերը օրհնի մեզի բոլորի, սերներ, ող մենք սովորենք իրոք Տիրոջը երկրպագել ու պաշտել, եւ Անբակումին էսև ասում, սակայն ես Տիրոջ Տերովը պիտի ցնցամ, պիտի իմ փրկության Աստծո ուրախանամ, Տեր Աստվածը իմ զորությունն է եւ իմ ոտները եղնիկների նման է անում, եւ ինձ իմ բարձր տեղերի վրա է մանածում, Տերը թող փառավորվի սերներ, այո Հոբը, երբ որ ուրեմն Սատանան մոտեցավ Տիրոջը եւ էսև ասեց, տեսար ասմա իմ հոբ ծառային, որի նմանը չկա, կատարյալ, աստվածավախ եւ չարությունից հեռացող, եւ Սատանան հոբին էսև, Սատանան հոբի մասին Տիրոջ էսև ասեց, միթե հոբը ձրի է քեզ պաշտում, եւ չէ որ դու նրան ամբողջ տուն եւ ունեցված ցանկով ցանկապատել ես, ցելներ, երբ որ ինքը ունեցավ միջոց թույլտվություն, որ մոտենա հոբին, եւ հոբը ուրեմն այդ տառապանքը տեսավ, այդ նեղությունը, նաեւ կինը ներկա էր, եւ կինը հոբին մի բան ասեց, դեռ դու բռնել ես քո կատարելությունը, ուրեմն 130 եւ մահացիր, բայց հոբը իր կնոջ էսև ասեցելներ, դու հիմար կանանց մեկի պես ես խոսում, միթե Տիրոջ ձեռքից գողություն, օրհնությունը վերցնենք եւ չարիքը չընդունենք, սերներ, բայց գրված է Սուրբ գրքի մեջ, Ռոմեացիների 8-րդ գլուխ, բայց ամեն բան բարիին գործակից է Աստված սիրողների համար, ում որ Աստված նախասահմանությունով ընտրեց, այո ամեն բան բարիին գործակից է, սերներ, չկա չարիք, սերներ, մենք երգ ունենք, Տիրոջ անունը փառավորվի, գրված է, որ ես երգը երգում ենք, պատժող ձեռքդ էլ համբյուրեմ ես, այո Տիրոջ պատիժը, Տիրոջ ուրեմ ձեռքը բարի է, նրա ինչ որ դուրս է գալի Աստծուց, ինչ որ գալիս է Տիրոջից, բարի է մեր համար, թող Տերը օրհնի մեզի բոլորի սիրելներ, թող Տիրոջ անունը փառավորվի, եւ ուզում եմ մի տեղ հիշեմ, որ հոբի բանի Աբրահամի մասին սերներ, Աբրահամը գրված է ուրեմն Ռոմեացիների 4-րդ գլուխ 20-րդ խոսքի մեջ, 4-րդ գլխի մեջ խոսում է ամբողջ գլուխ Աբրահամի հավատքի մասին, որ երբ որ Աստված Աբրահամը հավատաց եւ դա իրեն արդարություն համարեց, եւ բայց գրված է սերներ 4-րդ գլուխ 20-րդ խոսք Ռոմեացիների, շատ կարեւոր է, շատ եմ սիրում այստեղը գրված է Աբրահամը Աստու խոսմունքների համար չերկ մտեց, գրված է անհավատությունով, չերկ մտեց անհավատությունով, այլ զորացավ հավատքով, եւ Աստուն փառք տվեց, սերներ, ով կարող է Տիրոջը փառք տալ, գրված է Աբրահամը խոսմունքներ ուներ, բայց այդ խոսմունքների համար չերկ մտեց, սերներ, այսօր Աստված մեզի ոչ թե մենակ խոստմունք ա տվել, նաև գրված ա, որ խոստմունքի հետ երթում ավելացրեց, եւ անկարելի է, որ երկու անփոփոխ բաներով Աստված սուտ խոսի, Տերը համ խոստմունք տվեց, համ մեզի երթում տվեց սերներ, եւ գրված ա, այդ խոստմունքի համար
Դե Աբրահամը անհավատությունով չերկմտեց։ Այո, անհավատությունն է մեզի հեռացնելու պաշտամունքից, բայց գրված է այլ զորացավ հավատքով։ Գրված է հավատքը, որ սիրով գործում է մեր մեջ։ Աբրահամը նայեց Աստծո խոսքին, Աբրահամը ընդունեց Աստծո խոսքը, սիրելներ այն խոսքը, որ այսօր Տերը Սուրբ Գիրքը մեզի ասում է, որ ձեզանից հեռու չի։ Այդ խոսքը այսօր մեր մեջ է, մեր սրտի մեջ է, մեր բերանի վրա մեջ է, սիրելներ Տիրոջ անունը փառավորվի, և զորացավ հավատքով, և ամենակարևորը սիրելներ, ամենակարևորը, որ մենք այսօր պետք է իրոք պաշտենք Տիրոջը, փառավորենք Տիրոջը, երկրպագենք Տիրոջը գրվածը, և Աստծուն փառ տվավ, փառ տվեց Աստծուն, ասեց անունը փառավորվի, դեռ լ Աբրահամը գրվածը հույս չուներ, բայց հույսով հավատաց, հույս չուներ սելներ, դեռ լ ինքը չէր տեսել խաչված Քրիստոսին, դեռ ինքը չէր լսել, եր ինքը չուներ այդ մկրտությունը, բայց այսօր մենք այդ հույսը ունենք մեր մեջ սելներ, գրվածը եւ այդ հույսը, որ դուք ունեք, ամոթով չի թողնի ձեզ, որովհետեւ Աստծո սերը Սուրբ Հոգու ձեռքով տարածված է մեր սրտերի մեջ սելներ, Տիրոջ անունը փառավորվի սելներ, փառ Տիրոջը, 118-րդ սաղմոսը, շատ օրհնյալ սաղմոսը, մանավանդ, ուրեմն, մեզի նեղության մեջ, շփոթության ժամանակ, երբ որ հնարավոր կլինի պատի խավարը, մտքերը մթագնի, շատ օրհնյալ տեղեր կա Սուրբ Գրքի մեջ, որ մեզի զորացնում է, ինչպես նաև 118 սաղմոսը ցելներ, եսև սկսվում, գոհացեք Տիրոջը, գոհացեք Տերիցը, որովհետև բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը, և նույն սաղմոսի վերջի խոսքերը նորից այդ ձևա գրված ցելներ, կարդում եմ 118 սաղմոսի 28 և 29-րդ խոսքերը, դու ես իմ Աստվածը, և ես գոհանում եմ քեզանից, ով իմ Աստված, ես բարձր կանեմ քեզ, ես բարձր կանեմ քեզ, սելներ, այո նա բարձր լինի, պտի լինի մեր կյանքում, ամեն ինչից բարձր, նա պիտի փառավոր լինի մեր սրտերի մեջ, նա բարձր պիտի լինի մեր կյանքում, սելներ, գիշեր, ցերեկ, մի բան պետք է վերստի ծնված մարդու սրտի մեջ, պաշտամունք լինի նրա անունով, սելներ, գրվածա բարձր կանեմ քեզ, և շարունակում է, գոհացեք Տերիցը, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը, Տիրոջ անունը փառավորվի սելներ, այո նրա ողորմությունը հավիտյան է, և մենք էլ սելներ, որպես Աստծո ժողովուրդ, որպես փրկագնված ժողովուրդ, որպես Քրիստոսի արյան գին սելներ, Աստծո եկեղեցի, որ գրված է եկեղեցին իր արյունով ստացավ, եկեղեցին պետք է փառավորի Տիրոջը, պետք է երկրպագի Տիրոջը սելներ, պետք է շնորհակալություն հայտնի ամեն ժամանակ Տիրոջից, ամեն ժամանակ պաշտամուն պետք է լինի իր անունով մեր մեջ, թող Տերը օրհնի մեզի սելներ, թող Տիրոջ անունը փառավորվի, ես ուզում եմ մի ուրեմն սաղմոս կարդամ, շատ օրհնյալ սելներ, 145-րդ սաղմոսը սելներ, թող Տերը օրհնի մեզի բոլորիս, այսպես է սկսվում, բարձր կանեմ քեզ, ով իմ Աստված, ով թագավոր, և կորտնեմ քո անունը հավիտյանս հավիտենից, Տիրոջ անունը փառավորի սելներ, մեր համար Աստված ժամանակավոր ոչ մի բան չի արել, նրա սերը հավիտենական է, նրա ողորմությունը հավիտենական է սելներ, նա պիտի գա, և իրեն հավատացող, իրեն սպասող ժողովրդին պիտի տանի սելներ, թող օրհնվի իր գալուստը, թող փառավորվի իր անունը սելներ, և գրված ասում է, ես քո անունը հավիտյանս հավիտենից պիտի օրհնեմ, փառ Տիրոջը սելներ, մենք մինչև մեր մահը չենք օրհնելու Տիրոջը, մենք հավիտյանս հավիտենից ենք օրհնելու Տիրոջը, ինչպես Տեր Իսուսն ասեց, ես եկա, որ դու կյանք ունենար, և էլ ավելի ունենար, մենք Հիսուսին չենք հավատացել մեզ մենակ էս աշխարհի համար, մենակ էս օրերի համար, մենակ էս երկրավոր բաների համար, սելներ, մենք հավատացել ենք նրան հավիտենականության համար, Տիրոջ անունը փառավորվի, և մեր օրհնությունն էլ, մեր գոհությունն էլ, մեր պաշտամունքն էլ պիտի հավիտենական լինի, գրվածը ամեն օր կորտնեմ քեզ, և քո անունը կգովեմ հավիտյանս հավիտենից, մեծ է Տերը, և շատ օրհնյալ,
եւ նրա մեծությանը չափ չկա։ Ազգ, ազգի կգովե քո գործերը եւ կպատմեն քո զորությունները, քո փառավոր մեծության գեղեցկության վրա եւ քո հրաշալի գործերի վրա կմտածեն, քո հավոր զորության մասին կխոսեն եւ ես քո մեծությունը կպատմեմ, քո շատ քաղցրության հիշատակովը հիշատակը կհրատարակեն եւ ցնցությունով կպատմեն քո մեծությունը, ողորմած եւ գթած է Տերը, երկայնամիտ եւ բազմաբողոր, բարի է Տերը ամենի համար, նրա եւ նրա ողորմությունը իր բոլոր գործերի վրա, Տեր քո բոլոր գործերը պիտի գոհանան քեզանից, եւ քո սուրբերը պիտի օշնեն քեզ, քո թագավորության փառքը պիտի խոսեն եւ քո զորությունները պիտի պատմեն, որ իմացնեն մարդկանց որդիներին նրա զորությունները եւ նրա թագավորության փառավոր մեծությունը, քո թագավորությունը ամենահավետ թագավորությունն է եւ քո իշխանությունը միշտ ազգից մինչեւ ազգ, Տերը հաստատում են կացներին եւ կանգնեցնում ամեն կրացածներին, ամենի աչքերը քեզ են սպասում եւ դու տալիս ես նրանց կերակուրը իրենց ժամանակին, դու բաց ես անում քո ձեռքը եւ կշտացնում ես ամեն կենդանին հաճույքով, Տերն արդար իր բոլոր ճանապարհներում եւ ողորմած իր բոլոր գործերում է, Տերը մոտիկ է բոլոր դեպի իրեն կանչողներին, այն ամենին, որ կանչում են նրան ճշմարտությունով, իրենից վախեցողների կանքը անում է նա եւ նրանց աղակին լսում եւ նրանց փրկում է, Տերը պահում է բոլոր իրեն սիրողներին, բայց բոլոր անբարիշներին կկործնե, իմ բերանը տիրոջ օրհնությունը կխոսի եւ ամեն մարմին նրա սուրբ անունը կօրհնե հավիտյանս հավիտենից, ամեն, տիրոջ անունը փառավորվի սերներ, եկեք գոհանանք տիրոջից, եկեք փառավորենք տիրոջը, եկեք այն ընկածը, որ մենք ենք գցել, նորից վերցնենք, այն կորցրածը նորից գտնենք սերներ, Տերը մի բան ասում սերներ, հիշում եմ քո արժանության սերը եւ քո իմ ետևից գալը, այն չսերմած երկրի մեջ անապատի մեջ սերներ, Տերը թող փառավորվի, ասու առաջ քո աղոթքը, քո գողության, քո պատարակը սերներ միշտ հիշվելու է, ինչպես 23-րդ սաղմոսի մեջ է գրված, Տեր հիշե քո բոլոր պատարակները, սիրելիներ թող Տերը փառավորվի, ամեն, եկեք գոհանանք տիրոջից, եկեք փարտանք մեր Աստծուն, շնորհակալ ենք քեզանից Հիսուս ջան, օրհնում ու փառավորում ենք քո սուրբ անունը, օրհնյա լինես հավիտյանս հավիտենից, փառք գոյություն քեզ Տեր, փառք երկրպագություն քեզ Տեր, փառք ու պատիվ քեզի սիրելի Հիսուս, փառավորում ենք քեզ Տեր Աստված, երկրպագում ենք քեզ, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քո աշխարհ գալու համար, շնորհակալ ենք քո թափած արյան համար Տեր, շնորհակալ ենք, որ մեր Տերն ես, մեր Աստվածն ես, մեր կյանքն ես, փառք քեզի, պիտի երկրպագենք քեզի հավիտյանս հավիտենից, պիտի փառավորենք քեզի հավիտյանս հավիտենից, օրհնյա լինես փառավոր Հիսուս, սիրելի Հիսուս, օրհնիր մեզի սուրբ Հոգի, պաշտամունք արա մեր մեջ սուրբ Հոգի, թող փառավորվի տիրոջ անունը Տեր, փառք քեզի, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, օրհնյա լինի քո սուրբ անունը Տեր Հիսուս, թող այս պահոտքը, այս պատարակը գողության Տեր Աստված, բարձանա երկին քո աթոռը Տեր Աստված, քո անու առաջը տանու շահով պատարակ լինի Հիսուս ջան, շնորհակալ ենք քեզանից Հայր, շնորհակալ ենք քո որդի Հիսուս Քրիստոսի համար, թող փառավորվի անունդ սուրբ, փառք քեզ, փառավորվես, մեծարվես, Հայր, որդի եւ սուրբ Հոգի, ալելույա, ամեն. Ինչ օրհնյալ է տան մեջ կյանքը, ինչ օրհնյալ է տան մեջ
Շնորհակալ եմ Տիրոջից այս պաշտամունքի համար, այն ինչ որ մենք լսեցինք, Քրիստոսի ավետարանի ճշմարտությունն էր։ Մինչև որ հոգսերի համար պիտի աղոթենք, ես ուզում եմ ընթերցել Եզեկիել մարգարեություն 47-րդ գլխի մեջ այսպես է գրված. Որովհետև այս ջրերը այնտեղ պիտի գնան, ու նրանք պիտի բժշկվեն, ու ամենքը պիտի կենթանանան, ուր որ գետը գնա։ Եվ որ Տիրոջ խոսքը գնում է եւ հասնում է մարդկանց սրտերին, ուր որ գնում է Տիրոջ խոսքը, Տիրոջ խոսքը բժշկություններ է անում, փառք Աստծուն իր կենթանի խոսքի համար։ Եվ մենք ինչի համար այս համար ընթերցեցինք, որպեսզի ամեն մարդ, որ հոգսեր ունի իր սրտի մեջ, ինքը իմանա, որ իր բժշկությունը Աստծո խոսքից է, Աստծո խոսքի վրա ունեցած կենթանի հավատքից։ Եվ որ մարդը ընդունում է խոսքը, ինքը ընդունում է Աստծո բժշկությունը իր կյանքում, թող Տերը օրհնի մեզ։ Ուրեմն, քանի որ պիտի աղոթենք հոգսերի համար, ուզում եմ ասել, հոգսերը ինչի համար պետք է լինի աղոթքը, ընդհանուր են գրել շատ ընտանիքների, անդամների ապաշխարության համար, ազատագրությունների համար, վախերից, խմիչքներից եւ տարբեր բաներից, որ կապվածություններ կան, որ Տեր ազատագրություններ անի, մտքի պատերազմներ ունեցողներ կան, Սուրբ Հոգու մկրտության կարիք ունեցողներ կան, ընտանիքների միաբանության համար շատ են գրում դժվարություններ կան ընտանիքների մեջ, եւ դա Աստված որպեսի խաղաղության եւ միաբանության մեջ լինեն ընտանիքները։ Հիվանդությունների հետ կապված գրետա քույրիկի համար պիտի աղոթենք, Արտաշատից 1 ամսական երեխա կա, որ խնդիր ունի, իր համար պետք է աղոթ լինի։ Քաղցկեղով հիվանդների համար պիտի աղոթենք, Մարկի համար, Արմինե գրել են երիկամների խնդիր ունի, Հարությունի համար, տարբեր քաղցկեղով հիվանդներ կան, իրենց համար պիտի աղոթենք, գրված ավաղարշակի բժշկության համար, Մամրեի համար, Լիլիթի համար, Սյուզի քույրիկի համար, Գայանեի համար, ողնաշարի խնդիրներ շատ ունեցողներ կան, հղիներ կան, որ խնդրել են իրենց համար աղոթ լինի, Ռիփսի քույրիկի համար, Անետ քույրիկի համար, եւ այսպես շատ են։ Տերը թող բոլորին օրհնի, թող Տիրոջ ձեռքը հասնի բոլորին։ Ընդհանուր հոգսերի համար պիտի աղոթենք, բոլորի հոգսերի համար, Հայաստանում ապրող բոլոր ազգերի համար պիտի խնդրենք Տիրոջը, որ արդնություն եւ ապաշխարություն լինի։ Ուրեմն վկայություններ կան, Այդա Խաչատրյանը գրել էր, գողության աղոթ բարձրացնենք Տիրոջը, ինքը իր հոգսի պատասխանը ստացել է Տիրոջից։ Մի քան օր առաջ Մոսկվայում հիվանդ կար, իր համար աղոթք եղավ, իրենք զանգել են եւ ասել են, որ աղոթքից հետո, պաշտամունքից հետո լավացել է, խնդրում են գողություն հայտնել Տիրոջը, փառք Աստծուն իր մեծ ողորմությունների համար։ Հիմա էլ աղոթենք այսօրվա մեջ եղած բոլոր հոգսերի համար, մեր երկրի համար պիտի աղոթենք, հիվանդանոցում լինողների համար պիտի աղոթենք, բայց այս խոսքը մեր սրտերի մեջ ունենանք, որովհետեւ այս ջրերը
այնտեղ պիտի գնան ու նրանք պիտի բժշկվեն։ Այսօրվա մեր լսածը կյանքի ջուր էր, կյանքի հաց էր, կենաց խոսք էր, եւ դա Աստված, որ այս խոսքը ընդունեն մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ, փրկողը ավետարանը, բժշկող ավետարանը, զորավորը Աստծո բերանի խոսքը։ Եկեք աղոթենք բոլոր օքսերի եւ դժվարությունների համար, Տերը կամենավաղը նույն ժամին նորից կհանդիպենք։ Երկնային Հայր, խոնարհվում ենք առջևդ Սուրբ Աստված, շնորհակալ ենք, որ դու այս օրը պարգևեցիր մեզ։ Շնորհակալ ենք, Տեր, որ այսօրվա մեջ դու քո խոսքը ուղարկեցիր, քո պատգամները ուղարկեցիր մեր սրտերի մեջ։ Եթե առաջներում դու խոսում էիր մարգարեների միջոցով, բայց այսօր դու խոսում ես քո որդիով մեզ հետ, դու մեզ հետ խոսում ես ավետարանով, մենք շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ դու չես դադարում մեզ հետ խոսել, դու խոսում ես ճշմարտությունը մեր սրտերի հետ, դու ուղարկում ես քո խոսքը մեր կյանքերի մեջ, փրկության ավետարանի խոսքն ես ուղարկում մեր կյանքերի մեջ, խոսքը ուղարկելով արթնացնում ես մեզ, խոսքը ուղարկելով սրբացնում ես մեզ, խոսքը ուղարկելով բժշկություններ ես անում մեր կյանքերի մեջ, մենք շնորհակալ ենք քեզանից Աստված մեր, քո խոսքի համաձայն ենք աղոթում Տեր, դու ասում ես, որտեղ որ այս գետը գնա, այնտեղ բժշկություններ պիտի լինի, մենք աղոթում ենք, որ այսօրվա քո Սուրբ Հոգու ձեռքով եղած պատգամները գնա, եւ որտեղ որ գնա, այնտեղ բժշկություններ լինի քո անունով Տեր, հոգևոր բժշկություններ լինի, ազատագրություններ լինի Տեր, տարբեր տեսակի կապանքներ արձակվեն քո անունը կանչողների եւ քո վրա հույս դնողների կյանքի մեջ Տեր, աղոթում ենք, որպեսզի քո Սուրբ Հոգին գա, քո Սուրբ Հոգու կարիք ունեցողների կյանքի մեջ, մկրտություններ լինեն քո անունով Հիսուս, խնդրում ենք քեզ, ազատես վախերից, ազատես տառապանքներից, սատանայի արձակումներից ու կապանքներից ազատագրես, որ մարդիկ խաղաղության մեջ, ազատագրված վիճակների մեջ, փնտրեն քո երեսը իրենց կյանքում, Հիսուսի անունով ենք խնդրում Հայր, աղոթում ենք ընտանիքների համար, ընտանիքների միաբանության համար, քո ձեռքը մեկնես եւ քո խաղաղությունը տաս Տեր, խնդրում ենք այ բոլոր հիվանդների համար, ովքեր որ խնդրել են, որ իրենց համար աղոթ կլինի Տեր, բոլորի համար կանչում ենք քո անուն Աստված մեր, քո բժշկարար ձեռքը մեկնես եւ քո անվան եւ քո փառքի համար, թող քո խոսքի պես բժշկություններ լինի իրանց կյանքում, թող քո խոսքը հասնի իրանց սրտերին եւ իրանց անձերի մեջ բժշկություն լինի, Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում Հայր, այս ամենը մեր հետ կապված չէ, այս ամենը քո խոսքն է, քո ճշմարտությունն է, քո ավետարանն է, եւ ավետարանի խոսքը ընդունողների կյանքի մեջ կատարվում են քո խոստումները, թող այսօր էլ կատարվի քո բժշկությունը, քո խոսքը ընդունողների կյանքի մեջ Տեր, շնորհակալ ենք այն ամենի համար, որ դու արել ես Տեր, վկայությունների համար շնորհակալ ենք, քո բոլոր գործերը փառք ու գեղեցկություն են, եւ քո բոլոր գործերը փառավորելու են քեզ Տեր, օրհնյա լինի քո անունը Աստծո որդի, փառավորվիր մեր մեջ սքանչելի Տեր, թող Հիսուսի անունը բարձրանա այս աղոթքի մեջ, թող Հիսուսի անունը փառավորվի այս աղոթքի մեջ, թող քո խոսքը հաստատվի լսողների կյանքում, Սուրբ Հոգու համոզի զորությունով, թող քո խոսքը գնա թուլացած սրտերը զորացնելու համար, ընկածները բարձրացնելու համար, թող քո խոսքը կենթանի գործեր կատարի այս ժամանակների մեջ, Հիսուսի անունով ենք խնդրում Աստված մեր, փառավորի իր անունը Տեր, այսօր այդ գետը լիքնա ջրերով քո խոսքի համաձայն, դու քո խոսքը ուղարկում ես առատությունով, եւ քո կենաց գետը, քո կենթանի խոսքը գնում է ամեն ընտանիքի մեջ, ամեն սրտերի մեջ եւ շատ կյանքերի մեջ, եւ այնտեղ հրաշքներ, նշաններ եւ զորություններ են կատարվում, փրկություն է կատարվում, ողորմություն են գտնում մարդիկ քեզանից, եւ շատերը մաքրվում են քո խոսքի զորությամբ, որովհետեւ քո խոսքը ճշմարտությունն է Տեր, շնորհակալ ենք Աստվածին, շարունակի քո գործը մեր երկրի վրա, աղոթում ենք Հայաստան աշխարհի համար, աղոթում ենք Հայաստան աշխարհի մեջ ապրող բոլոր ազգերի եւ ազգությունների համար, արդնություն եւ ապաշխարություն ենք խնդրում քեզանից Տեր, աղոթում ենք, որ մեր երկրի սահմանների վրա խաղաղություն աստատես, երկրի ներսում խաղաղություն աստատես, իշխանավորների համար աղոթում ենք խորհրդություն եւ իմաստություն տաս Տեր, ամեն բանի մեջ քո կամքի պես,
քո ուզածի պես առաջնորդելու ժողովուրդը, Տեր։ Շնորհակալ ենք Աստված իմ, աղոթում ենք նաև հիվանդանոցում լինողների համար, այս հիվանդությունով վարակվածների համար, Հիսուսի անունով խնդրում ենք, որ իրանց սրտերը չտկարանա, մահվան վախը չգա իրանց կյանքերի մեջ, այլ փրկության ուրախություն գա իրանց կյանքերում, շնոր գտնեն քեզանից ապաշխարության և դարձի համար, շնորհակալ ենք Աստված իմ, որ այսօր էլ մեզի պահեցիր, որ ես էլ օրհնեցիր ամեն բանի մեջ, մենք շնորհակալ ենք, փառավորում ենք քեզ, երկրպագում ենք քեզ, հանձնվում ենք կրկին անգամ քո շնորհած ձեռքերի մեջ, մեզ պահես քո անունովը Փառքիդ և անունիդ համար, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, ով Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, ու մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։